Ուրեմն անցյալ անգամ մենք արդեն գիտեք սկսեցինք Մարսի ուսումնասիրությունը, ահագին բան իմացանք Մարսի դիմակայությունների վերաբերյալ, որ 2-14 տարին մեկ ոնց որ ասած մի գծի վրա այն դասավորում, չնայած տարածության մեջ դա այնքան էլ մի գծի վրա չի, բայց այսպես վերևից նայելուց ոնց որ մի գծի վրալներ, այսինքն արեգակի մի կողմում եւ նվազագույն հեռավորությունը լինում իրանց մեջ, բայց նայած թե այդ հանդիպումը որ մասում է լինում այս Մարսի էլիպսաձևության պատճառով ուղղեցրի, ապա դա կարող է լինել նեղ մասում եւ ստացվի մեծ դիմակայություն, այսինքն այապես ավելի մոտիկ լինի Մարսը, ժամանակ երկնքում Մարսը այնքան պայծառ կարող ալնի, որ Յուպիտերի պես լուսարձակի, շատերը այդ ժամանակ շփոթում են, ասում են այդ Յուպիտերն է, իրականում Մարսն է դա։ Ահա, մինիմալ հեռավորությունը 56 միլիոն կիլոմետր, հեռվից մոտեցանք, տեսանք, որ երկու արբանյակ ունի, ռելեֆ ունի, մթնոլորտ ունի, վևերագդակներ ունի, Չէ, դե աստղադիտակներով են տեսել, աստղատակներով են նայել տեսել, հետո այդ ջրանցքների, մարսյան ջրանցքների մասին խոսեցինք, ասեցինք, որ այտենց աղմուկ բարձացավ, թե այնտեղ քաղաքակրթություն կա, տեսանք, որ Մարսի մոտ երկրի նման է այդ հասարակացի թեքվածությունը եւ բանը, նաեւ իր օրապտույտի տևողությունը 23 ժամ 40 րոպե, եւ ստացվեց, որ բանա, եղանակային պայմանների առումով, գիշեր ցերեկի առումով ինքը բավական նման է երկրին, դրա համար էլ այդ տարվա եղանակների հերթափոխը նույն ձևով ելնում է, պարզապես Մարսը գտնվում է ավելի հեռու ու արեգակից եւ ավելի ցուրտ այնտեղ, շարավիղը ասեցինք, որ այնտեղ ձգողությունը ավելի թույլ է, դրա պատճառով ինքը չի կարողացել շատ մթնոլորտ պահել, իր մթնոլորտը նոսրա, բայց մրիկների մասին խոսեցինք, փոշային մրիկների, թե ոնց են դրանք առաջանում, զարգանում ու տարածվում, մի խոսք, եւ ոնց է համամոլորակային փոթորիկ առաջանում, ընդ որում ես մոռացա նշեմ, որ տեսեք, այն որ ասում էի, մի փոքր տաքացումից ինքն իրան ուժեղացող process է գնում ու սկսում է գնալով ավելի շատ փոշի բարձանալ օդ, այդ process-ը ավելի հավանականաերբ, երբ որ բարձը գտնվում է ամենամոտ դիրքում բանի, արեգակին, չէ՞, արեգակին ամենամոտ դիրքում, իսկ մենք երբ կարող ենք այդ ամենամոտ դիրքում այդ ինչ-որ տեղի ունենում, այդ փոշային մրիկը մանրամասն դիտել ու տեսնել, թե ոնց ծածկվեց այդ մշուշով, հենց մեծ դիմակայության ժամանակ, դրա համար էլ առատակինից նես տպարություն է ստեղծում, որ մեծ դիմակայությունների ժամանակ են այդ գլոբալ մրիկները առաջանում։ Մթնոլորտը տեսանք, որ մե հիմնականում ածխաթու գազից է բաղկացած։ Եթե այդ մեծ դիմակայության պատճառով այդ մեծ դիմակայության ժամանակ էլ զուգակցի, որ փոշին է լինում, կարող է դա ինչ որ երկրի ձգողության հետ։ Չէ, երկրի ձգողությունը այնքան թույլ է այդ առումով, չի կարող տենց ազդեցություն ունենալ, ասա։ Ասա։ Երբ անցած անգամ 2003 թվին է, չէ՞, եղել, որ երկիրը մոտիկ են։ Ամենամոտիկ այո։ Ահա։ Երբ կլինի մյուսը։ Դե 2003-ից հաշվի 15 կամ 17 մոտավորապես այտենց այդքան տարի։ Հա։ Արդեն եղել է մյուսը։ Տես 2003-ին, որ 15 գումարես, հիմա 2018 կամ 16 գումարես, մի խոսքով, այսինքն ինքը արդեն եղել է։ Հաջորդը եւս 15 տարի հետո։ Ահա, այո։ Ահա։ Եվ ուրեմն ու այդ ժամանակ եթե հնար, դե քանի որ արդեն ավելի ուշ կլինի ու ավելի շատ ավելի խելացի կլինեն, մարդիկ չի լինի այդ ժամանակ ավելի լավ հրթիռները ուղարկել։ Դե եկեք հուսանք, որ համաշխարհային պատերազմ չի լինի միջուկային, եւ մենք այն ժամանակ ավելի խելացի կլինենք ու կկարողանանք ավելի լուրջ տեխնիկայով այդ ամեն ինչը ուսումնասիրել։ Հիմա Էյնշտայնը այդ առիթով ասեմ Էյնշտայնի խոսքը, Էյնշտայնը տենց բան ասել, ասել է, աշխարհում երկու բան կա, որ անվերջ է, մեկը տիեզերքն է,
Մյուսը մարդկային հիմարությունը։ Իմ ասում եմ, բայց երկրորդի հարցում, չէ, առաջինի հարցում, այսինքն որ դեզ երկան վերջա, ես այնքան էլ վստահ չեմ։ Իսկ երկրորդի հարցում ինքը վստահ։ Ահա։ Ուրեմն տեսեք, տեսանք թե ինչ մտնորդ ինչքան նոսր է, ճնշումը քիչ եւ խտությունը քիչ, եւ որ այնտեղ այդ պայմաններում բնական բանը ջուրը գոլոշյանում է միանգամից, սա 4 սառույցը կարող է սուբլիմացվել, ջուրը կարող է սառած վիճակում մենակ որպես բնական սառույց հանդիսանալ կամ էլ լինել գոլոշի վիճակում, հեղուկ վիճակում չի ստացվում, եւ ահա տեսանք թե երբ այնտեղ կարող է ամենատաքը լինի, բևեռագտակները ոնց են գնալով, ասենք ձմեռը աճում, հետո ամառը ընդհակառակը փոքրանում, եւ ինչպիսի գլոբալ ջրային ջրի շրջապտույտ ալնում, մի բևեռագտակից մյուսը, մի բևեռագտակը նիհարում է գոլոշիացումը, տանում է գոլոշիները օդ, ու քամիները տանում են դա հակառակ բևեր, որտեղ ընդհակառակը ձմեռ է, ընդեղ անստում, մի բևեռագտակը նիհարում է, մյուսը չաղանում եւ հակառակը, այտենց մի կիսագնդից մյուսը անթաթ տեղափոխություն ալնում ջրային գոլոշիների։ Գերմաշտանային պայմանները տեսանք, որ նույնիսկ եթե ցերեկը դու ունես այնտեղ +20 աստիճան, ապա գիշերը արդեն -75 աստիճան, բևեռերում նույնիսկ մինչև -125 աստիճան, եւ պարզա, որ չես կարող այնտեղ առանց ջերմային պաշտպանության լինել, եւ տեսանք թե ինչ սառցային շերտեր կան, ոնց է տարեստարի այդ շերտերը նստել, շերտեր կազմել, եւ նաեւ ուսումնասիրեցինք թե ինչ կառուցվածք ունի այդ շերտը, պարզեցինք, որ առաջին 8 մետրը դա բարակ շերտ է, որը հենց բանն է, 4 սառույցն է, CO2-ի սառույցը, իսկ նրանից ներքև բնական սառույցը, իսկ դա արդեն հարյուրավոր կամ հազարավոր մետրեր են, այսինքն մեծ պաշարներ կա այդ բևեռագտակներում սովորական ջրի։ Եվ տեսանք ռելիեֆի առանձնատկությունները, ինչ մեծ սար կա Օլիմպոս սարը իր չափերով եւ բարձությամբ, եւ հասկացանք, որ Մարսի վրա, այո, այդ տարուբերումները բարձության, խորության շատ ավելի մեծ են, քան երկրագնդի վրա, եւ այն պատճառով, որ Մարսը ունի ավելի թույլ ձգողություն։ Ահա, տեսանք իր վրայի, իր դեմքի սպին, Մարիների հովիտը, որ մեծ կիրճա, ավելի ճիշտ կիրճերի մի ամբողջ համակարգ, 4000 կիլոմետր երկարությամբ, 8 կիլոմետր խորությամբ եւ այլն, եւ հարյուրավոր կիլոմետր լայնությամբ, տեսանք թե ինչ հրափխային ժայթքումների, հոս լավային հոսքերի հետքեր կան Մարսի վրա, տեսանք թե ինչ ջրային էրոզիայի հետքեր կան, եւ այս բոլոր նստվածքային ապարները, դրանց ջրային քայքայումը, գետերի հունները, ջրառատ, ընդ որում տպավորությունը այդպեսին է, որ ջրառատ գետեր են եղել, այսպիսի գետերի հունները մեզ հուշեցին, որ Մարսի վրա ժամանակին, այնտեղ, չգիտեմ, միլիոնավոր, միլիարդավոր տարիներ առաջ եղել է շատ ավելի տաք, ավելի խիտ մթնոլորտով, ավելի շատ ջրային պաշարներով մթնոլորտ, որտեղ ջուրը կարող էր հեղուկ վիճակում հոսել, ասա։ Մենք ասացինք նաև, որ հաստատ բան չէ լինելու, լավա չէ կարող հոսել դրանք։ Այդքան երկար, այո։ Բայց եթե ջերմաստիճանը համապատասխան լիներ։ Եթե նույնիսկ ջերմաստիճանը երկրային լիներ, մեկա լավային գետերը չեն կարող այս ձևի երկար հետքեր բանանել, ինքը սառում է, ջերմությունը կորցնում։ Չէ, մտնալորդի ջերմաստիճանը համապատասխան լինի։ Այսինքն համապատասխան ինչքան 1000 աստիճաններ, չէ, դա տենց պարզա Մարսի վրա այդպիսի պայմաններ չեն էլ կարող լինել երբևիցե։ Այդ շատ նույնիսկ բանի վրա ենք կասկածում, Վեներայի վրա, որ այնտեղ 500 աստիճան ջերմաստիճան ալնում, որ կարող է լավան այդքան երկար հոսի, ել չեմ ասում երկրի կամ Մարսի վրա։ Եվ տեսանք այդ հեղեղատների էֆեկտները, թե ոնց է ռելիեֆը ձևավորել հոսող ջուրը, եւ արվահուները, որոնք ավելի վերջին ժամանակների հետքեր էին այս լանջերի վրա, կիրճերի եւ խառնարանների լանջերին, ինչպիսի թարմ հետքեր են, ու տպավորություն է ստեղծվում, որ ջրի հոսք է տեղի ունենում նաեւ մեր օրերում, երբեմն, ինչ որ ասենք գարնանային զարթոնքի ժամանակ, ասա։ Իսկ եթե այդքան հասկացամ, որ առաջ ջուրեր եղել, նրանք ենթադրում են, որ կարող են ամենօրական լինել։
Ապրես, իհարկե ենթադրվում է, որ այդ ժամանակ կարող էր առաջանալ կյանք։ Բայց ասեմ ձեզ, ելնելով մեր երկրային փորձից, դժվար է ենթադրել, որ այդքան ժամանակում ինչի ընթացքում Մարսը հասցրել է արագ կորցնել իր մթնոլորտը, այդ կյանքը, որը կծագեր Մարսի վրա, կհասներ, ասենք, քաղաքակրթության վիճակի։ Հա։ Դե այդ կարող է, այդ կարող է եւ մինչեւ հիմա հետքեր են փնտրում, թեկուզ մահացած, այո, թեկուզ մահացած, մենք այսօր կանդրադառնանք հենց այդ հարցերին։ Ահա։ Իսկ կարող է այնպեսի բան լինի, որ երկրում են այդպեսի process-ը շատ տարիներ հետո։ Դե քանի որ երկիրը ավելի պաշտպանված է, այսինքն մաքսական դաշտը արեգակնային քամուց պաշտպանում է։ Ուղղակի հիմա որ ասում են մթնոլորտը թուլանում է, որովհետև մարդի process-ներ շատ են անում, մթնոլորտը թուլանան մեր այդ Դե մենք գլոբալ տակացման ենք բերել մեր մոլորակը եւ դա այո կարող է այնպեսի պայմաններ ստեղծի որ վատը լինի մեր ապագան վատը լինի շատ ողբերգականն լինի դրա համար պետք է մի քիչ այո ոնց որ ասած քեղներս գլուխներս հավաքենք ստեղ կա նաեւ տեսել ենք նաեւ ձնահյուսի հետքեր ոնց է ձյունը թափվում նաեւ մութ բծեր ասեցինք որոնք կարծես թե հողի տակից հոսող ջրերի խոնավության ինչ-որ դրսևորում է, էլի մինչև վերջ պարզ չի, ամեն դեպքում եկան են եզրակացության, որ հնարավոր է, որ արվահուները դա ոչ թե ջուր է հեղուկ հոսում, այլ հալվում են ինչ-որ կտորներ, չորս առույցի, և նրանք այսպես փշփշալով այդ բանի մեջ, այդ ավազների մեջ, գազ անջատելով, սուբլիմացվելով, դարձնում են այդ միջավայրը սորուն ու սահում, այտենց ոլորուն հետքեր են թողնում։ Հետո ձմեռային ալճիշտ բևեռամերձ գոտիներում այս մութ բծերը ուսումնասիրեցինք, հասկացանք, որ դրանք սառույցի շերտի տակ կուտակվող ջերմության և հետո այդ անջատված գազերի ժայթման հետևանք է և այտենց շատ նկարներ նայեցինք, թե այդ ոնց է տեղի ունենում, ինչ հետքեր է թողում քամին, ոնց է այդ բացված տեղից հողի մասնիկները քշում տարբեր ուղություններով և այսպես ոնց որ ստվերներ թողի, իրականում դա հողի մասնիկներն են այտենց քամու կողմից ծրված։ Եվ նաև պտահողմերը ուսումնասիրեցինք, տեսանք, թե ինչ ոլորապտույտ հետքեր է թողնում, որովհետև երբ որ ինքը մաքրում է արտաքին շերտը, փոշու, որը արևի տակ երկար ժամանակ գունաթափվել էր, բաց գույնի էր դառել, հիմա այդ շերտը, երբ որ մաքրում է, տակից մուգ շերտ ներևում, ու այս տեսակ բաներ ենք տեսնում գունավոր։ Այս տեսակ ոնց էլ մարսախոդը տեսնում էր այդ ամենը։ Այո։ Եվ տեսանք, այո, մարսագնացը ոնց է տեսնում այդ բանը, ոնց է իր կողքով անցնում այդ փոքրիկ մրիկները։ Դրանք այտենց հզոր մրիկներ չեն, որ երկրի վրա կարող ես գավեսնի տանի, չգիտեմ որ քանի կիլոմետր շպրտի, բայց բանը, ասենք, Մարսի վրա ավելի փոքր մասշտաբի այս տեսակ մրիկներ մարսագնացները գրանցել են հենց իրանց կողքով անցնող։ Հետո այդ բևեռամերձ շրջանների սարթային ծածկույթները, որոնք հույս են ներշնչում, որովհետեղ կարելի է ունենալ բազա և ջրի պաշարներ ունենալ, աշխատել, հետազոտություններ կատարել։ Եվ վերջում մենք իջանք անմիջապես Մարսի մակերևույթի վրա։ Ոչ, տեղ, ոնց ասած, ամենահետարքիր տեղում անցյալ դաս ավարտվեց։ Հիմա սրանից հետո մենք, պատկերացրեք, լրիվ նոր աշխարհ ենք ընկել ու այդ շրջապատը քեզ թվում է ամայացած, օդը շատ նոսրա, թեթև քամին առանձնապես ճնշում չի բանանում, գործադրում քո վրա, և տեսնում ես սենց ոնց որ փոշի թափված լինի այս գույնի, ինչ որ տեսնում եք, փոշի թափված լինի ամբողջ մակերևույթին Մարսի։ Ինչ օդ, հա, երկինքը գույնի սպիտակ, քանոր սպիտակ չի, երեխեք, իրականում երկինքի գույնի մասին խոսենք, իրականում սպիտակ չի, ինքը մի քիչ վարդամ անուշագույն երանգ ունի, մի քիչ երբեմն դեղնոտ, հա, բայց դա ցերեկը, իսկ
Da, ցերեկ։ Հեսա կտեսնենք։ Այո, այո, հեսա կտեսնենք թե ինչ, հա, բայց ամենակարևորը, որ սա այնքան էլ նման չի այն տեսարաններին, որ երկրի վրա ենք տեսնում։ Ես սենց գույներ տեսել եմ, մոռացա անունը, եկեղեցու կներեք, Նորավանք էր կարծեմ կոչվում։ Այդ ճանապարհին սենց ոնց որ ասած խզվածքների, ռելիեֆի խզվածքների վրա երևում է այս գույնի շերտեր։ Այս գույնի շերտեր։ Մա երկրի վրա այսպես հազվադեպ կտեսնես, բայց բանի Մարսի վրա համատարած սա է։ Ահա։ Ուրեմն քամիները ստեղ մակերույթի վրա կարան լինեն 2-ից 10 մետր վարկյան արագության, երբեմն կարող են ինչ-որ ուժեղ պորտկումներ ունենալ, քանի որ նոսրա խտությունը 0.02 կիլոգրամ մետր խորանարդ, ապա չի կարող այդ քամին քեզ քշի տանի, դու էլ դիմադրես դրան, էլի։ Ահա։ Եթե անգամ օդը խիտ լիներ ստեղ ու թթվածնով հարուստ, այսինքն դու կարողանայիր բավարար ճնշումը լներ ու դու կարողանայիր շնչել, միևնույնն է առանց սկաֆանդրի դու ստեղ չես դիմանա այդ ցրտի պատճառով, առանց սկաֆանդրի կլներ նույնը, ոնց որ դու ամառային հագուստով գնացել ես Անտարկտիդա ու կանգնել ես դուրսը, ուղղակի դա սարսափելի բան կլինի, որտեվ այդ քամին, այդ մի թեթև քամին, այդ սառը ուղղակի այնպես տպավորություն կլինի, որ ականջները տածելիով կտրում են բրիտվայով, այսինքն միանգամից ինքը սկսում է այդ սառնության պայմաններում, դու գիտեք, բանը, օրգանական նյութերը մեր մարմնի, որից կազմված ենք, սկսում են քայքայվել, սառնությունից էլ է այրվածք լինում, էլի, որ ինքը քայքայվում է, ահա, այն, որ ասում են ցրտահարում տեղի ունեցավ, չէ, այդ պրոցեսը։ Պետք է շատ սառը լինի, բայց որ ստանալ Էվերեստի դարաշրջանը։ Ջունը ոչինչ, ջունը այդքան բան չի, իսկ 4 առույցը, որ վերցնես, այստեղ շատ ավելի սառն է, այնց որ այդտեղ իրոք կարող է վառել։ Ահա։ Իսկ այնպեսի մոդելյալ կա, որ այդ քամիներին այդ սառնությունը կարող հանգիստ դիմակայի։ Հա, բայց սկաֆանդրները ի՞նչ են։ Կան նյութեր, որոնք այդ պայմաններում, թեկուզ այդքան ցուրտ է, կարողանում են պահպանել անգամ իրանց ճկունությունը, օրգանական նյութեր, պոլիմերային նյութեր, հա, որ առանց դրա հնարավոր չի լինի։ Կան այդպիսի նյութեր, որոնք թույլ են տալու այդ բազաները, սկաֆանդրները, այդ ամեն ինչը եւ օգտագործել։ Վրճի հագուստ մենք սովորական վրճի հագուստ են ցուրտ են ներ մեռում այդ։ Այո։ Պարզապես չմոռանանք, որ մենք իրական մարսի հետ գործ ունենալու ճնշում ենք անքան քիչ, հա։ Գիտեք ինչ տեղի կունենա, եթե դու կանգնես մարսի վրա, ապրես, կարելի ասել կպայթենք, որտեվ ներսին ճնշումը մեր սովորական մթնորտային ճնշումն է մեր ներսում, իսկ այնտեղ շատ ավելի ցածր։ Ինչ տեղի կունենա, նախ առաջին հերթին արյան մեջ եղած գազերը կսկսեն ուժեղ սենց անջատվել, տարալուծված վիճակից պղպջակների ձևով անջատվել, ու դա հսկայական ցավեր կառաջացնի ներվային վերթույթների վրա, դա բառացիորեն նշանակում է, որ արյունը կսկսի եռալ, նույնիսկ քո արյան ջուրը կսկսի գոլոշու վերածվել այդ ճնշման տակ, արյունը կսկսի եռալ, ուշքդ կգնա միանգամից, արյան զեղումներ կլինեն գլխում, եւ վերջը ուսենց ուղակի պայթել, այո, որովհետեւ այդ տարբերությունը մեր նյութը չի դիմանա։ Դրա համար պետք է ազանավոր տարիներ, որ եթե իհարկե մենք գնանք Մարսում ապրելու, կոլոնիզացիա անենք, պետք է ազանավոր տարիներ, որ առանց սկաֆանդրների ենք ապրել։ Օ, մենք հարմարվենք, հա, այսինքն էվոլյուցիա ապրենք, որպես այդ ժամանակ մենք չենք լինում։ Այդ ժամանակ հազարավորը նույնիսկ քիչ է գենետիկ փոփոխությունների համար, ավելի շատ ժամանակ պետք է լինի։ Շատ լավ։ Նաև տեսնում ենք ոտքի տակ, նայում ենք ոնց որ ավազլնի կամ խճաքար այս մանր քարիկատորները, այս տեսքի ունի, այսինքն ոտքի տակ մենք հենց սա կտեսնենք, եւ տպավորությունը այն է, այ տեսեք, տպավորությունը այն է, որ ոնց որ թե մենք ընկել ենք մի հատ ժանգոտ աշխարհ, այսինքն այդ ամեն ինչը բացահայտ ժանգի գույն ունի։ Որտեղ ժանգը։ Ահա, եւ բնականաբար քեզ հետ ակրում այս ինչ նյութ է, որ այտենց գույն ունի, ուսումնասիրում ես ու տեսնում ես, որ այդ բնահողում
Շատ են երկաթի այդ ժանգագույն օքսիդները, ֆերում O, ֆերում 2O3, դրանց հետ խառնված հիդրոքսիդի հետ, բանը, հիդրոքսիդը, ասենք ֆերում O, OH խումբը կպած եւ ֆերում OH2։ Այս բոլորը միասին էս խառնուրդը իրականում N-ա, ինչը մենք երկրի վրա տեսնում ու անվանում ենք ժանգ։ Այսինքն այս ամեն ինչն է առաջանում, երբ որ երկաթը սկսում է ժանգոտել։ Ահա։ Ինչա պետք դրա համար թթվածին միջավայր եւ խոնավություն ջուր։ Մարսահողում արդեն իսկ հայտնաբերվել է ֆերում OH-ը, որը առանց հեղուկ ջրի չի էլ կարող առաջանալ։ Այսինքն սա արդեն տեղում միկրոսկոպիկ մակարդակի վրա հետք է այն մասին, որ ոչ թե գետերի հուներով ենք եզրակացնում, այլ քիմիական բաղադրությամբ, որտեղ իրոք եղել է առատ ջուր։ Ահա։ Եվ փաստորեն ստացվում է, որ Մարսը, որ ասում են կարմիր մոլորակ, պատերազմի աստծո անունով են դնում եւ այլն, իր այդ երանգը, իր բնորոշ երանգը պայմանավորված է հենց այս ժանգով, այսինքն մենք բառացիորեն գործ ունենք ժանգոտ մոլորակի հետ։ Ասա։ Բայց երկաթը դա որտեղ է այդ։ Ապրես, ապրես, գերազանց։ Դե ո՞նց որ երկրի վրա։ Մետեորիտները որոնք չեն։ Հա, այդքան։ Դրա վրա հենց հետա որ երկրի վրա էլ է շատ ընդել, այդ սա մետեորիտներից է որ ոսկի կամ էլ երկրի։ Շատ լավ, բա ինչի՞ մեր երկիրը այս գույնի չի։ Ինչի՞ երկրի վրա մակերևույթը տենց ժանգոտ չի։ Այդքան երկաթ մակերևույթին չկա, ընդերքում է երկաթը, իսկ ստեղ մակերևույթին, հա՞, հաստատ երկաթ, հա՞, այո, այո, հենց երկաթը, ինչի պատճառով, հա՞, հողի, բայց երկիրը առաջ ավելի տաք է, չէ՞, ապրես, երկաթը դարձրել է ջրի, ապրես, գերազանց, ուղղակի չգիտեմ ստեղ ինչ գիտնականներ են նստած։ Տեսեք ինչի մասին է խոսքը, դուք հիմա կզարմանաք, թե ոնց իր միտքը աշխատեց գնաց ճիշտ ուղությամբ։ Գիտնականներն էլ են տենց մտածել, ասել են տարբերությունը, ոնց որ թե նույն նյութից են առաջացել մեր արեգակնային համակարգի մոլորակները, բայց ինչի երկրի դեպքում եւ Մարսի դեպքում այսպես տարբերություն կա, որովհետեւ երկիրը եղել է ավելի մեծ, նա ավելի շատ նյութի կուտակումից է առաջացել եւ այդ կուտակումը վերջիվերջո բերել է ջերմության անջատման եւ այդ մեծ զանգված ավելի երկար պահել է այդ ջերմությունը եւ այդ ջերմության պայմաններում տեսեք ինչ է եղել այդ երկաթի օքսիդները երկաթը եղել է երկաթի օքսիդները եղել են երկաթի օքսիդները քայքայվել են թթվածին անջատվել է դուրս եկել մթնոլորտ Երկաթը հալվել է, սուզվել է ընդերք, որպես ծանր բաղադրիչ։ Այսինքն երկրի երկաթը գնացել է դեպի ընդերք, իսկ մթնոլորտը ավելի հարստացել է թթվածնով, իսկ ստեղ Մարսի վրա, քանի որ Մարսը ավելի փոքր է։ Եվ նաև թեկուզ հենց այն հանգամանքը, որ ինքը նաև ավելի հեռու է արևից, ի վերջո նա շուտ սառել է եւ այդ պրոցեսները իր վրա ավելի քիչ են եղել եւ ավելի կարճ է տևել։ Եվ իր մակերևույթին մնացել է շատ երկաթ։ Դրա համար ինքը ունի այս գույնը։ Տեսեք, որտեղից պարզվեց, թե ինչով ինչից է եկել այս Մարսի սպეციფიկ յուրահատուկ գույնը։ Չէ, տես։ Ավելի քուլ է այս ժամանակ եղել, որովհետև միջուկը պտտվում է երկրի հետ, դրա համար էր առաջացել հենց մագնիսական բաժնը, դրանից է առաջացել։ Համել էդ մասնա պարզնա, որովհետև ունենք հիմա մի բան դնում ենք գետնի, ինչի՞ չի դնում, չնայած գravitացիան Ուրեմն տեսեք, ես մի անգամ երկրի հետ կապված այդ բանը ասել եմ, այդ պրոցեսը, որ անվանում են գravitացիոն դիֆերենցիացիա, այսինքն գravitացիոն տարանջատում։ Ինչ է տեղի ունեմ, ծանր բաները աշխանաբար սուզվում են, թեթևները բարձանում։ Եթե դուք որևէ սրվակի մեջ լսնեք տարբեր ծանրության մասնիկներ, ավազատիկներ, քարեր եւ այլն, ու սկսեք այսպես ցնցել, աշխանաբար դուք կտեսնեք, թե ոնց ծանրերը իջան ներքև, թեթևները տեղավորվեցին վերևում։
Հիմա այս պրոցեսը ժամանակ է պահանջում։ Ինպես չի, որ երկնաքարը եկավ, ընկավ ու սուզվեց երկրին դերքը, չէ, ինքը բախվում է, մանր բեկորների ավերածվում, անգամ երբ մեծ մասը իր գոլոշի անում է այդ ջերմության անջատումից, հա, հարցը նաև որ այդ գրավիտացիոն դիֆերենցիացիան շարունակվում է միլիարդավոր տարիների ընթացքում, և եթե երկրի ձգողությունը մեծ է, ապա դա ևս նպաստող գործոն է եղել, որ ավելի ուժեղ լինի այդ դիֆերենցիացիան և երկաթը սուզվի դեպի ընդերք։ Ասա։ Իսկ բոլոր մոլորակները առաջացել են ինչ-որ գլխավոր աստերոիդից, որը քաշել է իր վրա ինչ-որ ուրիշ աստերոիդ։ Ինչ-որ մի կենտրոնական մարմնից, հա, լավ, հետո։ Այդ կենտրոնական մարմինը կարող է իրան քաշել ոչ թե սովորական քարի կտորներ, այլ հենց երկաթով պատված, ինչ-որ… Ուրեմն տես, գրավիտացիան չի ճանաչում նյութի տեսակ, հա, այսինքն գրավիտացիան չի ասում… Այդ ուրիշ հարց։ Գրավիտացիան չի ասում, դու, չգիտեմ, հելում ես, դու ինչ չես հետաքրում, այ դու երկաթ ես արի ստեղ։ Բայց չէ, բայց չկա, հավելում, բայց ստեղ խնդիրը հետևյալն է, որ… Այո, այդ նախամոլորակային միջավայրը, որից պետք է մոլորակները առաջանային, կարող է, ասենք, հենց արեգակից ունեցած տարբեր հեռարությունների պատճառով, տարբեր մասերում, տարբեր բաղադրություն ունենար, այսինքն այդ վարկածը ամեն դեպքում կա, որ գուցե Մարսի տեղում ավելի շատ կարող էր լինել երկաթ, բայց երբ որ մենք կսկսենք իրոք այս ամեն ինչը սովորելուց հետո այդ գիտելիքները գումարենք իրար ու կփորձենք հասկանալ, թե ոնց է մոլորակային համակարգը առաջացել, մենք կտեսնենք հակառակը գործոններ են եղել, որոնք բերել են նրան, որ ծանր էլեմենտները այդ միջավայրում ավելի շատ եղել են արեգակին մոտ տիրույթում, թեթևները գնացել են հեռու տիրույթներ։ Եվ դրա համար Մարսի դեպքում պետք էր ենթադրել, որ այդ միջավայրը, որտեղից ասենք Մարսը առաջացել է, ավելի քիչ երկաթային պտի լիներ, քան երկիրը, որտեղ երկիրը ավելի մոտ էր արեգակին։ Բայց պրոցեսը այդ սուզվելու դեպի ընդերքը հաղթել է և ստացվել է, որ Մարսը այս գույնի է։ Ասա։ Իսկ կա այդ այն պրոցեսը լինի, ինչ երկրի հետ է, իրանք շփվեն, թեթև մարմինները գնան դեպի հեռու, իսկ ծանրերը ավելի մոտի։ Այս բան կա, որտեղ հեռվի մոլորակները հիմնականում բազային են, օրինակ Յուպիտերը, Ուրանը։ Հա, լավ, մոտարապես մի բան ասեմ, որտեղ դուք չեք համբերում, պիտի իրոք գա այդ պահը, որ մենք դա հասկանանք, թե ինչի է տենց եղել, բայց մոտարապես այսպեսի բան ասեմ, լույսը ունի նաև ճնշում, նյութի վրա, մարմնի վրա, այսինքն լույս գցեցին գնդակի վրա, ինքը նաև իմպուլս է հաղորդում, շատ թույլ էֆեկտ է, բայց տեսեք ինչ է տեղ ունենում, այդ ինչ իմպուլս կհաղորդի, նյութի բաղադրությունից կախված չի։ Ճիշտ բանը, ինչ ուժով կգործ, ինչ ուժ կգործադրի, նյութի բաղադրությունից կախված չի, շատ կախված նրանից, թե ինքը ոնց է անդրադառնում, եթե ուժեղ անդրադառնում, ավելի ուժեղ կհրի, իհարկե, բայց այսպիսին է իրավիճակը, մեծ մակերեսից է կախված, թե ինչ մակերեսի վրա լույս են գնում, հա, իսկ այդ ուժը ըստ դրա ինչ-որ ուժ կլինի, բայց այդ ուժը բաժանած իր զանգվածի վրա նոր ստացվում է իր արագացումը, ըստ Նյուտոնի երկրորդ օրենքի, այսինքն ինքը արագություն կստանա արդեն կախված իր զանգվածից, թեթևները մեծ արագացում կստանան ու կգնան արևից հեռու, ծանրերը քիչ, այտենց կսկսի տարանջատում թեթև և ծանր էլեմենտների այդ նախամոլորակային միջավայրում, եղավ։ Այս այա, որ բերելա է տեսակ տարբերություններին։ Ես հարցում եմ, երբ ենք ուսում ասել։ Այ երբ որ մոլորակները ավարտենք։ Այս տարվա։ Հա, չէ, այս տարվա կարող է այս տարի չհասցնենք հասնել մոլորակները։ Չէ, ամառը չէ։ Մյուս սեպտեմբերից կշարունակենք։ Լավ, ուրեմն ժամանակ ասեցի այս վարկածը, նաև պիտի ասենք, որ անկախ նրանից այդ երկնային մարմինը ինչ նյութից է բաղկացած, հեղուկա, գազայնա, պինդա և այլն, ամեն դեպքում մեծ երկնային մարմնի, ծանր երկնային մարմնի ընդերքում
ստացվում է ավելի բարձր ճնշում եւ ավելի բարձր ջերմաստիճան։ Դրա համար երկրի դեպքում էլ այդ տարբերությունը բերելու էր այս տեսակ արտաքին տարբերություններին։ Ուրեմն երկինքը, եկանք երկնքին։ Նայում ենք ոտքերի տակ, նայեցինք ինչ որ բաներ տեսանք։ Հիմա նայում ենք երկնքին։ Դա էլ անսովոր։ Երկրի վրա մենք ինչ գույնի երկինք ունենք։ Երկնագույն, այո։ Իսկ Մարսի վրա արդեն երեկո, մեր մոտի երեկոյան գույնը։ Ուրեմն ցերեկը, տեսեք ինչ է լինում։ Քամիները ոթ են բարձրացնում փոշի հատիկներ, մալեր, փոշի հատիկներ։ Վարդագույն փոշատներն են, դրա համար տալիս են վարդագույն։ Սպասի, հենց դրա չեմ ասում, հենց դա չեմ ասում։ Ուղղակի այդ փոշի հատիկները իրանք կլանում են դր բաները, որ կողմից որ լույս է գալիս, կլանում են կարճ ալիքները, կապույտ գույները եւ ցրում են հենց այդ ավելի կարմիր տիրույթի գույները։ Դեղնա, կարմրավուն եւ այլն։ Բացի դրանից, հենց իրանք փոշի հատիկներն էլ են այդ գույնի։ Այսինքն ժանգի գույնի։ Եվ բացի դրանից մակերևույթը, քանի որ այդ գույնի է, լույս են գնում, ակլանվում են բոլոր լույսերը, իսկ անդրադարձվում են հենց այդ ժանգագույն գույն լույսերը, ապա ինչ է ալնում։ Դրանք գնում են մթնոլորտ, ընդդեղից ցրվում են, հենց այդ լույսն է ցրվում, ու այդ ֆոնը ամբողջ էլի ստացվում է։ Ինչ է, ինչ որ ուրիշ բանա հայելի է հանդիսանում։ Չէ, դե ոնց որ ընկնի անդրադառնա, ասենք սպիտակ էկրանի վրա, որ այդ ժանգագույն լույսը գցես, ինչ գույն է անդրադառնալու, նույն ձևի ժանգագույն, չէ՞։ Այդեն ցրվում են այդ մասնիկների վրա, մթնոլորտի մոլեկուլների վրա եւ այլն, եւ ստացվում է, որ դու ընդհանուր առմամբ այդ երանգի, ինչ որ մակերևույթն է, այդ երանգի երկինք ես տեսնում։ Իսկ այ մայրամուտի ժամանակ տեղի ունում հակառակ ինչ որ process, այսինքն այդտեղ բարդ խաղ է սկսում մասնիկների չափերի եւ ալիքի երկարությունների միջև։ Այսինքն սովորական այդ հրակարմիր մայրամուտի փոխարեն, որ մենք երկրի վրա ենք տեսնում, մենք տեսնում ենք երկնագույն լուսապսակ Մարսի շուրջը։ Երկնագույն լուսապսակ, եւ որը աշճանաբար հեռանալով արևից վերածվում է ինչի՞, այդ մուգ վարդամանուշակագույն երանգի, որտեղ ստեղ այդեն մտնորդում այդ փոշի մասնիկները այնպիսին են, այն չափերի են, որ այդ ձևով են ցրում եւ ֆիլտրում լույսը։ Հա՞։ Այսինքն ասում եմ ցալիքեն են հավաքում, իսկ փոքրերը ոչ։ Այո, այո։ Ահա։ Ցրում են փոքրերը, կարճալիքները դες փաստորեն ցրում է ինքը։ Իսկ այդ տիպի ջերանգը ավելի բարձր տեղերում, ավելի ցածրերում հենց այդ կապուտ լույսն է։ Այդ կար գրավիտացիայից։ Ոչ թե բարձր ցածր, չէ։ Բարձր ցածրի հետ չի կապված, այլ տեսեք, ստեղ արևից հեռավորությունից է կախված։ Ինչքան մոտիկ արևին, այնքան կապտավոր։ Դե գրավիտացիայի։ Ընդ որում, նույնիսկ այստեղ ես որ ձեզ հիշում եք, ասում եի, ֆոտոնը ընկավ ինչ որ ատոմի վրա, վերաճառագայթվեց, ատոմը չի հիշում, որ ուղղությամբ պետք է վերաճառագայթի, չէ՞։ Եվ դրա համար բոլոր ուղղություններով հավասարապես հավանական է, որ կվերաճառագայթի, բայց ոչ միշտ է տենց։ Եվ ստեղ ինչ որ տենց էֆեկտ է զգացվում, որ որոշ կախվածություն կա, որ անկյունից է անգել եւ ինչ հավանականությամբ որ անկյան տակ կծրվի, եւ այդ պատճառով այս պսակը դուք տեսնում եք, որ արևի շուրջը այս պսակը կապտավուն սֆերիկ չի, սիմետրիկ չի արևի շուրջը, այլ ինչ-որ sense ձգվածություն ունի, այ դա նրանից է, որ բոլոր ուղություններով նույն ձևի չեն անրադառնում ծրվում ֆոտոնները։ Ուրեմն հողի վրա կանգնում ենք եւ ինչ ենք զգում։ Բնականաբար Մարսի ձգողությունը ավելի թույլ է։ Այստեղ բանը ազատանկման արագացումը 3.7 մետր վարկյան քառակուսի է, 9.8-ի փոխարեն։ Լուսնի վրա 6 անգամ է թույլ։ Հիշում եք, որ ես ձեզ ասեցի, դուք էլ կռահեցիք պատճառը, այն որ ասում էի, ինչի է բան, ինչի է լուսնի մակերևույթի վրա դժվար քայլելը, որտեվ թույլ ենք սեղմվում գետնին եւ ոդքը սահում է, շփման ուժն է քիչ ստացվում։ Հիմա այստեղ այդքան չի, որ ոդքը սահի, այդքան թույլ չի, ինչպես լուսնի պես։ Բայց այնքան էլ չի, որ դու ծանր զգաս, դու թեթև ես զգում ու դա ոնց որ ասած հաճելի
վիճակա, բայց եթե ռեալ տիեզերագնացի մասին խոսենք, որը ունի սկաֆանդեր, մի հսկայական սարքավորում իր մեջքից կպած, միևնույն է, երևի նույնիսկ այնպես կնախագծեն, որ բեռնվածությունը ըլնի իր համար մատչելի բեռնվածություն, այսինքն այնպես չի լինի, որ ինքը իրան թեթև զգա, էլի մարսի վրա, բայց այնպես էլ չպետք է լինի, որ դժվար, ասենք ֆիզիկապես դժվար լինի տեղաշարժվելը։ Բայց այո, այդ սկաֆանդրի մեջ չի կարա ճնշում պատյաս։ Ձեր սկաֆանդրը բանա Ահա, ապրես, տեսեք, շատ լա, այս խումբը դրա համար եմ հավանում, որ նույնիսկ եթե ես դա բաց թողեմ ու այդ հարցը չտամ, դուք այդ հարցը բարձրացնում եք ու նկատում եք, ընդհանրապես բաց տեզերք դուրս գալը, իսկ մարսի մտնորդ այնքան նոսրա, որ համարյա բաց տեզերք դուրս գալու նմանա, ինչ անշանքում, որ դու սկաֆանդրում ունես ճնշում, նույնիսկ եթե դա մաքուր թթվաստային ճնշումը մթնոլորտ է սկաֆանդրում, ոչ թե երկրային ազոտային այդ ազոտի հետ խառնվածը, ապա գոնե թթվածնի իր մասով, թթվածնի մասով ինչքան ճնշում պետք է օդում, այդ մասով նույնիսկ եթե ճնշումը ապահովում է բանում սկաֆանդրում, որպես ինքը հանգիստ է թթվածինը շնչի, թոքերը չայրվեն եւ այլն, միևնույն է, այդ տարբերությունը ներսի եւ դրսի ճնշումների այնքան է, որ քո սկաֆանդրը, պատկերացրեք, ոնց որ մի հատ խաղալիք սկաֆանդր սարքեք, ինչ որ պոլիմերից ու փչեք այդ թաղանթը, պոլիմերային ինչ որ բան, փչեք, ինքը ինչ ալում, ասես ձերքերը, ոտքերը ցցվում են, չէ՞ ուղակի, որոշակի դիրքում ինչ ձև որ տվել ես իրան, ու երբ որ դու ուզում ես այդ ձերքը ծալես կամ ոտքը ծալես, առաջանում է դիմադրություն, ճիշտ է։ Հիմա այդ սկաֆանդրն էլ այդ վիճակում է, երբ որ դու ուզում ես ինչ-որ այտենց քո վերջույթները շարժես, հանգույցները, բաները, հոդերը, շարժումներ կատարես, պտույտներ կատարես, դու զգում ես, որ դիմադրություն առաջանում եւ դա հոգնացնում է քեզ։ Նույնիսկ մի անգամ այդ ռուս տիեզերագնացը պատմում էր Ալեքսի Լեոնովը, որ ասում է, այնքան երբեմն դա դժվար է ալնում, որ բաստիզ էր դուս գալուց հետո ներս ես գալիս սկաֆանդրը հանում ես, տեսնում ես յեղունների տակ կապը տելա, այնքան դու ուժ ես գործադրել այդ ձեռնոցի մեջ, որպեսզի կարողանաս ձեռքդ փակես, բացես, փակես, բացես։ Դրանից էլ ինը որ երբ որ սկաֆանդրից մարդում հանան չգիտեմ, ոչ հանան ասեն քայլի գնա, այլ չգիտեմ վեկալուտան։ Չէ, հետ է դեզերքից հետ գալուց է, որովհետև ինքը երկար ժամանակ եղել է անկշության պայմաններում, մկանները հետ են զարգացել, թուլացել են, դա ուրիշ հարց է։ Ավելի փոքր ճնշում չէ, որտեղ այդ ժամանակ քու մեջ արդեն կսկսի բանը լինել, երալ, արյունը պետք չբերես այն վիճակի, որ արյան մեջ եղած լուծված գազերը սկսեմ փխփջակներ տալ, էլի։ Ես եմ մարդում եմ։ Ընդ որ, հա՞։ Մարդում եմ։ Մարդում եմ իջացնեն ճնշումը, ո՞նց իջացնեն։ Դե հենց իջացնել ճնշումը նշանակում է բան անել։ Այդ հեղուկը դնել այդ վիճակում, որտեղ ինքը արդեն իր, այդ ուրեմն պետք է իրան նաև սառացնես։ Ինչի՞ց է առաջանում այդ գոլոշիացումը, որտեղ մասնիկները ունեն ջերմության հետ կապված քաոսային շարժում, երբ որ արտաքին ճնշումը թույլատրում ես, իրան կարողանում են հաղթահարել փոխադարձ ձգողությունները ու հեռանալ իրարից, այսինքն երում է, հա, այս է տեղի ունենում, դու որպեսզի դա կանխես այդ երալը, դու պիտի նաև իրան սառացնես, իսկ ո՞ն ինչքան կարա սառացնես մարդու, հա, մարդու պիտի միանգամից սառացնես, այնոր չհասցնի բողոքել, որտեղ եթե դանդաղ սառացնում ես, մարդու մեջ հեղուկը սկսում է սառել ու սառույց դառնա, բայց եթե միանգամից իջացնես ջերմ աստիճանը, մարդու մեջ հեղուկը ոնց որ միջապների մեջ չի հասցնում սառել եւ նրանք, հա, դու անաբիոզի տեխնոլոգիայից ես խոսում, այո, տենց բաներ փորձում են անել, բայց մարդկային օրգանիզմի համար դա շատ բարդ է, ուրեմն ասեմ ձեզ, բույս, մարդկային օրգանիզմ եւ այլն ինչ հատ էի ունենում, այն հեղուկը, որ այդ օրգանիզմներում կա, բջանյութի մեջ կա, բջիջների մեջ կա,
Նա սառելուց, գիտեք ջուրը ինչ հատկություն ունի, սառելուց մեկ էլ սկսում է ընդարձակվել։ Նա դպրակի մարդ է նորից։ Բջաթաղանթը կպայթի, կվնասվի անդառնալիորեն։ Հետո որ դու իրան տակացնես, ինքը չի նորից գա, չի վերականգնվի։ Այ դրա համար հələ որ այդ ֆանտաստիկ հնարավորությունը, որ կարաս սառացնես կենսագործնեությունը, կանգնացնես, հետո արթնացնես, ասես դե մի քանի դար անցելա, դու նույն մարդն ես, այսքան ժամանակ անցելա, դու ուղղի չես մեռել։ Ու այսա բանա, հələ որ ֆանտաստիկա է, էլի։ Մարսախոդները, որ շարժում են, իրանք ինչ-որդը ձեր շարժում են, չէ՞։ Այո, անիվներով, այո։ Հա, անիվներով։ Ահա։ Իսկ եթե մարսա, իսկ չի կարող այնպես լինի, որ մարտա ստեղադրեն մարսախոդերի մեջ, մարդը հենց մարսախոդից այդ ամենը կառավարի։ Ապրես, ապրես, եւս մի բացահայտում, այո։ Եվ NASA-ն արդեն շատ այնպես նախագծերա փորձել մշակել, որ բանա, որ ինքը տեղաշարժվում է, իրա կոպիտ ասած տիեզերանավով, իրա օդաչուավոր խցիկի հետ միասին, ինքը իրա սկաֆանդրը տիեզերանավա, եւ դա անիվների վրա է, եւ այդ անիվներով ինքը տեղաշարժվում է, բայց մեկը պետք է լինում դուրս գալ մակերևույթ, քայլել ու բան մանգալ հետարանքի։ Հա, դե աշխատում են նվազեցնել այդ ռիսկային պահը, բայց միևնույնն է պետք է լինում։ Asta. Լուսնիցի։ Հա, տենց էլ կարող է լինի, փորձել են, ամեն տեսակ տարբեր բաներ փորձել են, ահա, լավ, անցնենք առաջ, մենք տեսնում ենք, որստեղ էլ բահը մցնում ես բանի մեջ, հողի մեջ, փորում ես, ու չնայած այ տենց անապատային ժանգափոշի է, բայց ինքը սորուն չի, ինքը չի սա, այդ շուրտված այդ հողակտորը, ինքը մնում է սենց, ոնց որ խոնավ հողակտորը կլներ, սենց հողագնդիկի պես կպած իրար մնում է, իրա ձևը պահպանում է, չի սորում ու թափվում։ Ինչու՞։ Տեսեք, ես երբ որ լուսնի վրա այդ նույն բանը հարցրեցի, դուք գտաք պատճառը, դուք ասեցիք, որովհետև այդ մա լուսնի վրա չի եղել երկարատև ջրային էրոզիա, ինչ որ երկրի վրա է եղել, եվ այդ ավազահատիկները սուր, այլանդակ, ծուրտ, մրտիկ ծայրեր ունեն ու իրար կարչում են։ Դրա համար իրանք ինքը երևում է, որ այտենց կպչուն են ստացվում, ոնց որ թաց հողը կլներ, խոնավ հողը կլներ։ Բայց այս դեպքում չենք կարող ասել, որ դա տեղի չի ունեցել, որտեղ մենք տեսանք ջրային էրոզիայի հսկայական հետքեր մարսի վրա։ Բայց էլի կպնում են։ Ինչ է, հեղուկ է։ Չէ, չորայինն է շատ, բայց էլի կպած են, ինչ են կարծում, ինչը կարող է ստեղ կապակցողի դեր կատարել այդ մասնիկների համար։ Դե, մենք որ ուսումնասիրում ենք, դեռ կազմության հետ կարող է ինչ-որ թե կապ։ Ինչը կարող է կապակցողի դեր ունենալ։ Հա՞։ Ասխատուգազը չի կարող։ Դե ժանգը հենց այդ մասնիկներն են, որ պետք է տենց հողմերի, ջրային էրոզիայի արդյունքում էլի տենց սորուն մասնիկներ ստացվեին։ Ինչի՞։ Չէ։ Չէ։ Հա՞։ Ճշումից կա։ Դե մակերևույթին ի՞նչն է իրան սեղմել։ Շատ չէ։ Ինչ։ Չէ, ջրածին այնտեղ առանձին ջրածին դժվար է լինի, ինքը բան ալնում, ինքը ջրի հետ է ջուր ակազմում ամեն դեպքում։ Ահա մասի միջուկը հաշով նյութ լինի։ Չէ, միջուկը կապ չունի, այդ ձերքդ էլ բռնես, ինքը իրար կպած է, ինչն է այդ մասնիկներին կպցնում, ուրիշ ինչ կարող է դա լինել։ Մտնալորդը ասել, չէ, մտնալորդին ասույցուն չի կարա սեղմի հավելել։ Չեն, թա կարա կը։ Չէ,
Արտաքին ճնշումը քիչ է։ Չի կարող փոքր արտաքին ճնշումը ուժեղ սեղմել։ Հիմա ինչն է կպցնում։ Մասնիկներն են իրականում։ Մասնիկներին ինչ որ բան կպցնում է։ Բայց դրանք չեն կարող։ Լույս մտնում է իրան։ Զորը դառնում։ Դա երևի ջուրը խառնել են ինչ որ հատուկ նյութ կայտողում է։ Ահա։ Հետո է ջուրը գոլորշացել է։ Ու ինքը մնացել է կպած։ Իսկ այդ ինչը կարա այդ ջրի վիճակում այտենց լինի։ Հա։ Ու հետ չէ լավան ավազահատիկների արանքներում բանա։ Ինչը կարա իրանց տենց կպցնի։ Ավազը ջուրը կարա կպցնի։ Օրինակ ունենք, ասենք թե ավազ։ Դի քայքայ չնյութ։ Ավազ ունենք հենց երկրային լաբորատորիայում։ Լիքը սենց ջուրն էլ խառնել ենք, հա։ Հիմա որ դա թողեն գոլոշյան այդ ամբողջ ջուրը, վերցնենք այդ ավազը ձեռով մշրենք, ասես քսորը, քսահի, չէ՞, քսահ բան կլինի։ Բայց ինչ խառնենք հենց այդ երկրային լաբորատորիայում, այդ ցեխին, որը այդ ջրի գոլոշյանից հետո սահ իրար կպած կդարձնի։ Հասկացա՞ք։ Բնական բան, որ կարար լիներ այդտեղ։ Քայքայող ջուրերից մեկ։ Չեմ ասում սոսից, որը արհեստական բան է, չէ՞։ Միաբանի քորիանից քայքայջնում չի կարող լինել։ Եթե քայքայջ լիներ, ինքը քայքայ։ Քայքայջը ընդհակառակ ավելի վատ կպցնելու հատկություն չի տա։ Ինչ խառնենք սրան շատ, որ չորանալուց հետո գիտեք ինչ պետք է լինի, որ բռնի։ Պետքա բյուրեղացում տեղի ունենա։ Այսինքն այդ նյութը բոլոր մասնիկների շուրջը կա, բայց երբ որ ինքը ջուրը գնում է, այդ նյութը ոչ թե վերածվում է ինչ որ տենց հատիկների, այլ ինքը բյուրեղներ են առաջանում, երբ որ չորացավ։ Ապրես, գերազանց, վերջապես հասցրեցինք այդ բացահայտմանը, ահ, Մարսի բնահողում պարզվում է շատ կա աղ, եւ այդ աղը այդ ջրի գոլոշացումից հետո այդ բյուրեղները, որ առաջանում են, նրանք այսպես սենց բռնում են բոլոր այդ բաց տարածքները, կպցնում են իրար մասնիկները։ Աղնել արդեն պարզ է ինչ-ի առաջացել։ Ինչի՞ց։ Որովհետեւ երկաթ կա, ուրեմն երկաթ է, մետալ է պետք ցանկացած ու սա է։ Այո, ահա, երկաթային աղեր կարող են լինել, այո։ Եվ ոչ միայն երկաթի, մետաղների, այո։ Ուրեմն, ընդ որում թթվային մնացորդները, դրանք որպես կանոն SO4 են, ծծմբային սուլֆատները, եւ երբեմն էլ այդ աղերը, այդ SO4 պարունակող, նաեւ իրանց մեջ ունեն բռնած H2O-ի ատոմներ։ Մեր աղը սովորական տունը, որ վերցնենք, դնենք մի հատ մետաղական ափսեի մեջ ու գազի վրա տակացնենք, մենք կտեսնենք, որ ջուր անջատվեց։ Այս մեջը այդ աղի կառուցվածքում բռնված ջրի ատոմներն են։ Հետեաբար ջրի ատոմ եմ ասում, ջրի մոլեկուլները, ջուրը ինքը մոլեկուլա։ Ուրեմն, եւ սա նշանակում է, որ այդ հիդրատացված աղերը, որ կան ջրի մոլեկուլների հետ միացած, դա վկայում է, որ իրոք էլի ջուրա եղել Մարսի վրա, հեղուկ ջուր։ Իսկ այս տիպի օրինակ մոլեկուլները իրանք էլ իրար միացած են, այդ միանալու պրոցեսը իրանց ուժեղ Նու այս դեպքում, երբ որ ջուրը ջրի մոլեկուլները կպնում են, դա ավելի շատ ֆիզիկական միացություն է, քան քիմիական։ Հա, դրա համար այդ բանի հետ շփոթ ենք, նենց չի, որ ինչ որ հա ինչ որ էներգետիկ տարբերություններ կտա, երբ որ ջուրը անջատվեց եւ անջատված չէր։ Հիմա եթե այս կողմ են կողմ նայենք մեր ոտքերի տակ, իջել ենք Մարսի վրա, մենք մի հատ հետարքիր ու անսպասելի հայտնագործություն կանենք։ Մենք կտեսնենք, որ մեր շրջապատում ոնց որ շահ տված լինեն հաղարջի հատիկներ, կամ այլ կերպ ասած գորշ գույնի մարգարտի գնդիկներ։ Դրանք տենցել անվանում են գնդիկներ,
սֆերուլ զեն ասում անգլերեն, երբեմն ասում են հաղարջի պտուղներին ասում են blueberry, հա, հիմա ինչիա, սա ինչա, սա ինչ երևույթա, նայում ես քեզ թվում է ինչ-որ կենսաբանական բան ունի, էլի, որտեղ տեն լավ ասա, լավ, հա, սարաս լավ ասա, լավան, լավան խիա տենց գնդիկների, բայց ճիշտ ասում, անցյալ անգամ, երբ որ լուսինն էինք ուսումնասիրում, հիշում եք, որ ասում ենք երկնաքարը, որ ընկնում է, առաջանում է բան, առաջանում է մեծ էներգիայի ջերմությունը անջատվում, այդտեղի նյութը հալվում է, հալված վիճակում, որ տենց թռնում է վեր, մինչև գետին ընկնելը հասցնում է սառել, իսկ օդում այդ ընթացքում, երբ որ ինքը անկշրության վիճակում է, ինքը իր մակերութային լարվածության ուժերով հավաքվում է, դառնում է գնդիկ, ոնց որ հեղուկ ջրի կաթիլը, չէ, ու տենց սառում է, պնդանում է, ու տենց ընկնում է գնդիկի ձևով, այսի բաներ հրաբխային ծակում ունեցող գնդիկներ մարսի վրա, լուսնի վրա դիտվել են, բայց սա պարզվում է հրաբխային ծակում չունի, կարող են այն բաները, գազերն են, որ դուրս էին եկել 4-ից, հա, չէ, գոլոշյանը կգնար, այ տեսնում եք, այ ոտքի տակ ինչ եք տեսնում, մոտեցար, ժանգ, ավելի մոտեցար, ավելի մոտեցար, ուրեմն, մենք հիշում ենք, որ աստերոիդը ուներ, ինքը բարունանում է փոքր մասերի, այդ մասերն էլ դառնում են ժանգ. Հիմա տեսնենք, թե ինչ տեսակ են դրանք լինում, դրանք լինում են 3-ից 5 միլիմետր տրամագծով այդպիսի բաներ, գնդիկներ, որոնք երբեմն առանձին են, երբեմն լավ ողորպ, հաճախ շատ ողորկ են, երբեմն իրար կպածեն, երբեմն սերտաճած, տեսեք այս ձևի, և որ նայում ենք հողի մեջ, փորում ենք, տեսնում ենք հողի մեջ էլ դրանցից կան, բայց դրանք արդեն հողի մեջ եղածները ավելի մուգ են և ավելի ողորկ, այսինքն արտաքին ազդեցություններին չեն ենթարկվել, ահա, դու էլ մոտեցար, ուրեմն տեսեք ինչ ասեցիք, ջուր, երկաթ, ժանգ, արդեն մոտեցել եք իրականությանը, այդտեղ պիտի օհաշ չէ, հիմա տեսեք, ուշադիր, երբ որ նայում ենք այդ նստվածքային շերտավոր ապարներին, տեսնում ենք, որ դրանց շերտերի արանքներում էլ այդ գնդիկներից կան, հա, այս նստվածքային ապարների շերտերին, ոնց որ են նապալոն թխվածքը, որ կա, չէ, այդ շերտերով, այդ ձևի էլ քարերն են, որ նստվածքը տվել է, չորացել է, պնդացել է, ցեմենտվել է, ու տենց ոնց որ քարը լինի, որտեղ զուգահեռ շերտեր են լիքը, իսկ դրանց արանքներում երբեմն էլ էս գնդիկները կան, երբեմն էլ ընդհանրապես շատ անսպասելի բանա, տպավորությունա լինում, տեսեք ինչ ենք տեսնում հողի վրա, մոտ միանք մի քարաչը, այդ որ տարբեր շերտերի վրա է, կարող են միան մի բան աստերոիդ ունգել, ահա, մի բարձրության վրա է ունգել, դեմը նրա ֆերիում օ օհաշ է, հա, հետո մի քիչ հլը տեսեք, այս անստվածքային ապարների շերտերն են, ջուրը եկե հոսել քայքայելա, բայց մենք տեսնում ենք այս գնդիկները, ուշադիր, տեսնում եք այս սլակները ցույց է տալիս, դուրս ցցված այդ քայքայված, կիսաքայքայված շերտերից, դուրս ցցված այդ գնդիկները, այն նշանակում է, որ այդ ջուրը, այդ նստվածքային ապարի շերտը ավելի հեշտ է քայքայում, քան թե այդ գնդիկը, այդ գնդիկը ինչ-որ ավելի խիտ, ավելի պինդ բան է իրանից ներկայացնում, և ինչի է սենց ցողունի պես կպած, որտև ջուրը, որ եկել է, շրջոսել է իրան, հետևը ավելի քիչ է, շատ չի կարողացել քայքայել, դրա համար այդ հետևը այդ ցողունը մնացել է, չակերտավոր ասած ցողունը, երբեմն նույնիսկ այսենց բան կարելի է տեսնել, ոնց որ չուփաչուփսը տնկես հողի մեջ, մարսի վրա, այ տեսեք սենց ուղածիկ սենց ցողունա ու գլխին գնդիկ, այսենց տարօրինակ բաներ կարող եք տեսնել,
բայց ի վերջո պարզվի, սա բաղկացած է մինյութից, որը պետք է քաչ հայտնի լինի աղջիկներին, իրանց զարդերից, ոչ, ոչ, որ ասում եմ գորշ մարգարտանման գնդիկներ, այն որ փայլում է, սենց մետաղական, բայց գորշ գույնով, փայլում է, երբեմն դրանից ուլունքներ են կազմում, ապարանջան են բանանում, չէ ինչ որ ձեռքի, չգիտեմ դուք դրա անունը այդ ոսկերիչներից կամ մյուսներից լսել եք թե չէ, այդ դա հատուկ հանքանյութ է, որը հատուկ անուն ունի, որը կոչվում է հեմատիտ, հեմատիտ, չէ դուք չեք գուշակի, բայց աղջիկները կարող է լսած լինեն, հեմատիտ, ուրեմն տեսեք, սկզբից իհարկե ենթադրում էին, որ կարող է սա ինչ-որ կապ ունի, կենթանական ինչ-որ օրգանիզմներ են, իրանց բրածոներն են մնացել, քարացած, չգիտեմ ինչ եւ այլն, բայց դա հեմատիտ կոչվող հանքանյութն է, որը ինչից է բաղկացած, պարզվում է, այն նյութից, որը ստեղ ամենաշատը կա, այն որ ասում էիք ժանգ, ուրեմն տեսեք, ֆերում 2O3, հեմատիտը բաղկացած է ֆերում 2O3 նյութից, այսինքն իրա բյուրեղներից, և իրա բյուրեղները կախված նրանից, թե ինչ մանրության են, տարբեր գույն ունեն, երբ որ շատ մանր են այդ բյուրեղները, ապա նրա վրա ընկնող սպիտակ լույսից ինքը ցրում է հատկապես բաները, ժանգագույն երանգները, դեղնա, կարմիր, հա, երբ որ մանր են, իսկ երբ որ խոշոր են, ապա ինքը բոլոր գույններն է ցրում և ինքը ստանում է չեզոք գույն, այսինքն գորշ, այ տեսեք խոշորի տեսքը, ինչ տեսակ բանա, ասա, իսկ դա նույն ձևով չի կարա առաջացած լինի, օրինակ ադաման, չէ, ադամանդը դա ածխածնի հատուկ մոլեկուլային ատոմային կառուցված կա, որը բարձր ճնշման տակ ալնում մակերևույթի վրա, դե կարող է բարձին դերքում ադամանդ լինի, ոնց որ երկրին դերքում կա, այդ բան չի, խնդիր չի, որ ասում եմ հնարավոր է ածխից ստանալ ադամանդ, դրա համար ասում են, որ անհնար է, որ ադամանդները հենց ածխից է ստացվել, որովհետև շատ խորը ներում պետք է լինի ածուխը, իսկ ինքը ամենաքիչը մեկ, ամենաշատը 1 կիլոմետր ներքև է ինքը, մեկ կամ երկու մարսյան, չէ, երկրի վրա երկու ձևով էլ առաջացել են, և այդ խորը շերտերի պատճառով, և գուցե երկնաքարի հարվածի արդյունքում, բայց մի քիչ երկնաքարը բան այնքանով, որտեղ այնքան ջեր բարձր ջերմաստիճանը, երկնաքարի հարվածի արդյունքում այն շերտերում, որտեղ չի փորվել, ուղղակի ճնշվել է, այդ ժամանակ կարող է, իսկ ոնց պիտի լինի մարսյան դերքը, ինչպիսի նյութերից պիտի բաղկացած լինի, որ եթե մենք ասենք, որ աստերոիդներից դա քիչ հավանական է, ինչ է ադամանդի առաջացումը, հա, ընդհանրապես ընդերքի, հա, ինչ չի կար աստերոիդներից կապված, ուրեմն իր ընդերքը այն աղել, ինչ որ այո, իր առաջացումը, այո, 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 իհարկե, որ իմանանք մենք մոտավորապես հասկանանք, ոնց է առաջացել, այո, ահա, ահա, հիմա եւ սա ինչի մասին է խոսում, որ այդ հեմատիտը էլի երկու ծակման հնարավորություն կա ստեղ, մեկը այն, որ բանա ջուրը մասնակցել այդ պրոցեսին, ինքը հաստատ բան չի էլի, ինքը չի կարող բան ելնել, առանց ջրի մասնակցության այդ հեմատիտը առաջանալ չի կարող, հրափխային եղանակով հեմատիտ առաջանալ չի կարող, իսկ ուրիշ նյութ չի կարա քայքայի կարող որ հեմատիտ առաջանա, այնինչ ինչ որ ծոմբական, ինչ է քայքայի, այդ քարը քայքայի, որի մեջից դուրս գա թեմա, դե ուրեմն արդեն առաջացել է մեջը, ո՞նց է առաջացել, եթե մենք ուզում ենք հասկանանք, թե ո՞նց է առաջացել, ահա, եւ տեսեք, ստեղ երբ որ մենք բան ենք անում
ասենք այդ քա ապարի մեջ հայտնաբերում ենք այդ գնդիկը ու սղոցով սենց կտրում ենք, իրա կտրվածքն ենք նայում, մեջի կառուցվածքը տեսնենք, մենք տեսնում ենք, որ ինքը իրոք ավելի խիտ, ավելի հոծ նյութից է բաղկացած, սենց ողորկ կտրվածքը առաջանում ու այդպես պարզադառնում, թե ինչի ինքը ջրի էրոզիայի ժամանակ ավելի դժվար է քայքայվում։ Ահա։ Ասա։ Մենք հիմա հաստատ գիտենք այդ քարի մեջ ինչ կա։ Ահա։ Բանկ մոտ ամենք հասկանանք այդ քարի ոնց կան ազդեն մեր մարսի շրջապատի վրա, չէ՞։ Դե ոնց կարան ազդեն, ժանգա, առանց հետ էլ շուրջը լիքը ժանգա, ուղակի ստեղ ինչ-որ տենց բյուրեղային կառուցված կա, ստեղ հարցը նա է, թե ոնց են տենց գնդաձև ձևավորվել իրան։ Ահա, ահա, մենք որ գնում ենք ծովով, տեն մենք որ քարերը քարերը կլորենք։ Այդ ուրիշ պատճ, հա, ջուրը բանա, հաղկել է իրանց, ոչ, ոչ, ստեղ այդ մեխանիզմը չի։ Ստեղ այդ մեխանիզմը չի, ուրեմն տեսեք, տեսեք, իրականում, երբ որ երկրի վրա են ուսումնասիրում այդ հեմատիտը որտեղ ոնց է առաջացել, տեսնում են, որ այդ նստվածքային ապարների շերտերի արանքով, քարերի արանքով, երբ որ ջուր է հոսում, որը հարուստ է երկաթով, երկաթի այդ օքսիդներով, այդ ժամանակ, ավելի ճիշտ երկաթով, ապա եւ կա նաեւ այդ ջրում թթվածին, ինչ է տեղի ունենում։ Երկաթի աղեր, երկաթի աղը ջրում ինչ կարա լինի, դու նաեւ լուծվի, չէ՞, որոշ չափով, ու ինչ ալնում, հետեւյալ բանն ալնում, երկաթը այդ միջավայրում միանում է թթվածնի հետ, առաջանում է այդ ֆերում 2 օ 3-ը, որը լուծվող չի ջրի մեջ, ինքը նստվածքա տալիս, որտեղ է նստվածքը տալիս, այնտեղ որտեղ ինչ որ պոտենցիալ կա, այսինքն ինչ որ ձգող կենտրոն կա, ինչ որ մի անհարթություն, որի վրա ինքը կարա կպնի, կպավ դրան, անհարթությունը այդ ընդառաջ է, չէ, հետո հաջորդ շերտն է նստում վրայից, հետո դրա վրա ինքը նպաստում է, որ իր վրա էլին նստի, ու տենց ինք իրա վրա ասեն ձնագնդի պես կուտակվում է, ինքը շեր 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 իրա վրա կուտակելով ձևավորվում է որպես գնդիկ այդպիսի, որը չի լուծվում ջրում։ Ասա, մորակներն են մի կենտրոն, հա, հետո այդ գravitացիայով է, այդտեղ ուրիշ, հա, ահա, բայց այդտեղ էլի գravitացիայի դեր կա, որովհետև այդ առաջին շերտը ինչ որ մասնիկները իրար մոտիկ երբ որ գալիս են, հա, էլեկտրամագնիսական զգուշականությունն ելնում, հասա։ Դե օգտագործում են բիժուտերիայում, էլ դա շատ թանկարժեք բան չի, քար չի, բայց էլի հա, մշակելը դրա, այտենց փայլուն տեսքի բերելը, զարդ սարքելը, այդ ամբողջը իհարկե։ Երկրի վրա կա, այդքան խնդիր չի դա, որ ասենք երկրի վրա չկա, գնանք Մարսից բերենք, այդ շատ թանկ ստացվում։ Երկրի վրա այդտենց գնդիկներ չկան։ Ո՞վ ապրես, ապրես, իսկ ինչու չկան։ Այդ տեսեք, նայում ենք, այստեղ էլի տենց ոնց որ չորացած գետի հատակը լինի, ճակճկած եւ այլն, ու տեսնում եք այն անկյունում ինչ է երևում, այստեղ։ Այդտենց մի հատ ինչ որ ձևավորում է ցծված, որի վրա այդ գնդիկները շարված են, կպած են, ոնց որ անունը դրել են լուսաֆոր։ Երկրի վրա պարզվում է կա։ Այսօր ձեր բացահայտումները, կրաունները բավական ակտիվ են, ես ուրախ եմ։ Ուրեմն կա, ուրեմն երկրի վրա ԱՄՆ-ի յուտա նահանգում, այդ տեսեք այսպիսի բաներ, ընդհանուր մինչև 20 սանտիմետր տրամագծով, այսինքն տեսեք այդ բանում, անապատային մասերում, այսինքն լցված այդ գնդերը 20 սանտիմետր ընդհանուր մինչև, եւ դրանք տենց ցեմենտացված են, որոնց բաղադրության 1/3-ը կազմում է հենց հեմատիտը։ Ահա։ Քեմ ասում եք համ փոքր, իսկ երկրում մեծ։ Դե կարող է այնտեղ ջրային պրոցեսները ավելի թույլ են եղել, այդտեղ ուժեղ են եղել, չգիտեմ։ Հակառակը պետք է չի։ Ընդհանրապես ասած երկաթի օքսիդի հարստությամբ, հա, բայց գուցե այնտեղ նաև կամ երկաթի հարստությամբ, բայց թթվածին օրինակ քիչ է եղել, չգիտեմ, դժվար է ասել, շատ լավ հարց է։ Ահա։ Օրինակ երկրի վրա մոլորակ ընդհանրապես անապատներ լինում են արևադարձային գոտում, որոնք 4-5 գոտ է։ Իսկ Մարսը ինքը հակառակը ցուրտ է, բայց դեռ էլի անապատային տեսք է։
Կարն ենց բան լինի, որ երկրի անապատներում լինի ավելի մեղմ ջերմաստիճան։ Կարա, կարա, բայց եվ որ ավելի մեղմ ջերմաստիճան ալնում, դա ալնումա պիտանի կենթանական և բուսական աշխարի համար, և ի վերջո ծածկվում է այդ ամեն ինչով։ Բայց նաև չի կարող լինի, մարդում չի կարող լինել բուսականություն, դրա համար այդտեղ անապատ։ Դրա համար այդտեղ ամեն տեղ էլ անապատ է, կարելի ասել։ Այնտեղ քանի որ մարդում սպորտ է, չէ՞, բայց Անտարկտիդան են հաշվում անապատ, ինքը աշխարհի ամենամեծ անապատն է, արկտիկական ու անտարկտիկական անապատ, դրա համար այստեղ էլ է, որ ցույց է տալիս։ Հիմա այստեղ տեսեք, երեք գուցե Սուրեն քու հարցի պատասխանը գուցե նա է, որ կախված է այդ գնդերի չափերը նաև նրանից, թե ինչքան ժամանակ է այդ միջավայրը եղել, որ կուտակվել է վրա։ Ասենք երկրի վրա կարող է դա երկար է տևել, իսկ այդտեղ շատ կարճ։ Դրա համար գնդիկները մանր են, իսկ այնտեղ մեծ, երկրի վրա մեծ։ Չէ, մարսի գնդիկները ամբողջապես են հեմատիտով բաղկացած։ Հա, սրանք 1/3, այսինքն 1/3-ը։ Այդ էլ կա, ապրես, այդ էլ, այսինքն Արքիմեդյան ուժը կա, նայեք, որովհետև Արքիմեդյան ուժը կարա ավելի գրավիտացիոն մասերը իրենք Արքիմեդյան ուժը գրավիտացիոն մասերի վրա ազդի ու թուլացնի չթողի ուտանալ։ Ահա, լավ, չգիտեմ, այդ հատիկները ընդհանրապես ծանրեն ու Արքիմեդյան ուժը շատ չի կարա դրանց դեմ բանանի։ Լավ, այս բացատրությունը ասեցինք և մեկ էլ տեսնում ենք, ահա այսպիսի պատկերներ, այն այմ ենք էկրանին, տեսնում ենք կտրված քարի, կտրված չէ նույնիսկ մի կողմը քարի, որտեղ երկար, այսինքն երկարավուն ակոսներ ենք տեսնում։ Սա պարզվում է այն բանի հետևանքը, որ այստեղ եղել են աղի բյուրեղներ, աղով հարուստ հեղուկ է եղել, այս ամբողջը, որ այս ցեխը ոնց որ ասած չորացել, ցեմենտացել է եւ այլը, այստեղ եղել են աղի բյուրեղներ, այտենց մոտավորապես մի սանտիմետրը, մի միլիմետրի վրա երկարավուն այսպիսի բյուրեղներ, բայց հետո երբ որ նորից ջուր է եկել ու լուծել տարել է այդ աղերը, այս փոսերը մնացել են։ Սա հայտնի երևույթ է, որ երկրային ապարներում դիտվում է և նույն ձևով դիտվում է Մարսի վրա, և նորից մենք տեսնում ենք ջրային գործնեություն Մարսի վրա։ Այնտեղ ուղեցրից, տիեզերքից նայում ենք Մարսին, տեսնում ենք ռելիեֆային դրսևորումները, իսկ այստեղ միկրոսկոպիկ մակարդակի վրա լիքը հետքեր ենք տեսնում ջրի, հեղուկ ջրի գործնեության։ Կետերի լուջերի ջրեցի, մարսում ենք որշեց, մարսում ենք դտանք, որ դուրը աղյա, աղա բնական օրգանիզմը խմեն այդ աղի ջուրը ու դրանից ու չկարնան հենց դրանից ավելի իրանց բաց զգան, դրա համար չկարնան զարգանը։ Դե ամեն միջավայրում այդ միջավայրին համապատասխան է ֆաունան ու ֆլորան ձևավորվում, գուցե կգտնվեն նենց կենթանատեսակներ, որոնք այդ աղի միջավայրին դիմանում են։ Պարզ է, որ երկրայինը տանես, իր համար այնտեղ դիսկոմֆորտ կլինի։ Բայց այդ մարմինները երկրի վրա կան, բայց իրանք ինչ-որթե ինտելեկտ չունեն։ Չունեն, այո։ Բանա, հեսա դրա մասին եք խոսանք, ուրեմն երբեմն մենք տեսնում ենք այս նստվածքային ապարներում բաներ, այսենց տեսեք ալիքաձև ինչ-որ բաներ, շերտեր, ոչ թե հարթ զուգահեռ իրար, և սա արդեն վկայում է, որ այդտեղ ջուր է հոսել, սաղը, ծանծաղ ջուր է հոսել, և դա բերում է նրան, որ բլրանման այսենց բաներ կարող էին լինել, էլ ջուրը ինչ-որ խորթուբորդության շուրջը շրջանցելով այդպես հոսեր ու տենց նստվածքը առաջացներ, այ դրա մասին է խոսում։ Եվ նաև այդ շերտերի, ծայրերի, կորությունները, բաները, այս ամեն ինչը վկայում է, որ այո, կարող էր նաև այդտեղ, ասենք, բարակ ինչ-որ արվակի պես ինչ-որ բան հոսեր ու տենց հետքեր թողներ։ Այս ամեն ինչը տեսնելով հարցացակում, արդյոք
այդ մարսի երիտասարդ ծաղկում շրջանում, երբ որ այդքան ջուրային ջրային միջավայր է եղել, ավելի տաք է եղել եւ այլն, չէր կարող արդյոք մարսի վրա առաջանալ կյանք։ Հա? Այդ հարցը մինչև հիմա գիտնականներին հուզում է եւ բոլոր մարդկանց, եւ միանգամայն հավանական է, գիտության փորձը դա է ասում, որ նույն օրենքներն են գործում նմանատիպ միջավայրերում, նույն օրենքների արկայության պայմաններում, շատ հավանական է, որ նույն մեխանիզմներով առաջանային կյանքի կյանք ծագեր, ասա։ Բայց վերջերս ինքն հիշում եմ բակտերիաներ էին գտել մարսում։ Հիմա դրան ենք մոտենում։ Հեսա կգտնենք, բայց հետո կտենենք ճիշտ ենք գտել թե չէ, այսինքն ճիշտ ենք մեկնաբանում թե չէ։ Եվ եթե կյանքը առաջացել է մարսի վրա, ապա հույս կա, որ նրա մահացած հետքերը, բրածոները, բաները կամ թեկուս դեռևս գոյատևող ինչ որ կենթանի մնացած ինչ որ դրսևորումներ ունենանք, պահպանված լինի, եւ դրա համար շատ քանի գնում է այդ մարսագնացները ավելու ավելի այդ ուղղվածությամբ, այդ շեշտադրությամբ հետազոտություններ են անում։ Ահա, հիմա տեսեք ինչն է հարցը։ Այդ որ ասում եմ բրածո, ուզում եմ լավ պատկերացնեք, ընդհանրապես կարբոնատային աղեր կան, որոնք թթվային նածորդը CO3 հա, եւ օրգանիզմները հաճախ ինչ են անում, շրջապատից, երբ որ սնվում են միջավայրից, իրանց մեջ այդ կարբոնատային աղերը բան են ըլնում, կուտակվում են, իսկ իրանք բան են, ոնց որ ասած, նատրիում քլորի կերակրի աղի նման չեն, իրանք չլուծվող աղեր են, եւ երբ որ դա եւ նաեւ իրանք կարող են կոշտ կմախ կազմել, եթե օրգանիզմը դա օգտագործում է շատ, հետո մահանում է, ապա իր օրգանական միացությունները քայքայվում են, իսկ այդ իր օգտագործած կարբոնատները ասենց բյուրեղի ձևով բան են անում, այդ կմախը պահպանում են այդ օրգանիզմի, այ դա իր կարբոնատային բրածոնն է, ոնց որ ասած, մնացորդը, այդ բրածոները հույս կա հայտնաբերելու։ Ամեն դեպքում մենք երկրի վրա հայտնաբերել ենք այնպիսի էքստրեմալ պայմաններում դիմացող բաներ, կյանքի տեսակներ, այդ էքստրեմոֆիլները, որոնք երկրի վրա այդ տենց խիստ ծայրահեղ պայմանների են դիմանում, թթվային միջավայրի, բարձր ջերմաստիճանային, ցածր ջերմաստիճանային, թթվածնի բացակայություն եւ այլն, տեսնում ենք, որ եթե իրանց քցենք մարսի վրա, հաստատ կդիմանան, իրանց համար իրանք շատ ավելի ծանր պայմաններում են դիմանում։ Ահա, այսինքն այդ հույսն է ներշնչում, որ եթե մարսի վրա կյանքը առաջացել, կարող է նույնիսկ լրիվ մահացած չլինի այդ կյանքը գալով այսօրվա վիճակին։ Ասում են, որ մարդը իր ձևավորման ամենասկզբում իր մեջ ճշմար միջի ավելի ուրիշ է, փոփոխություն կա, բայց փոքր է։ Այդ փոփոխությունը ժամանակի ընթացքում դարձել է սովորական մեր ճնշումը։ Հիմա այդտեղ էլ կարող է մարմիններ լինեն, որ մոտա էլի փոփոխությունը ոչ այդքան մեծ լիներ ու ժամանակի ընթացքում հարմարվեն։ Այո, եթե դա շատ երկար է տևում, կարող են եւ հարմարվել գտնել նենց ձևեր, որոնք կարող են այդ պայմաններում ապրել։ Ահա։ Դարերի խորքից դեպի տիեզերք։ Հա։ Հիմա տեսեք, ուրեմն ու բայց պարզվեց, որ այդպիսի բաներ նմուշ բնահողի, մարտի բնահողի նմուշ մինչեւ հիմա չի հաջողվել բերել, որպեսզի կենսաբանական հետազոտություններ արվի։ Հենց այնտեղ են ինչ որ հետազոտություններ արվել, որովհետև բայց այդ սարքը, որ տանում են, այտենց մեծ լաբորատորիա չի, որ այտենց կարողանան, չգիտեմ ինչեր ուսումնասիրեն, իսկ երկիր դեռևս չի բերվել։ Ահա, որովհետև դա ավելի թանկ ու դժվար ծրագիր է, որ գնա իշնի մարսի վրա, նմուշներ վերցնի, թռնի մարսից, հետ գա իշնի երկրի վրա։ Ահա, այո։ Հիմա բայց այսօրվա դրությամբ այդպիսի հետազոտման, կենսաբանական հետազոտման
միակ հնարավորությունը տալիս են, ինչքան էլ որ տարօրինակ է, բնական ճանապարհով երկիր հասած մարսյան նմուշները։ Ահա, հա, որ մարսից բնական ձևով է դինում։ Ոնց է բնական ճանապարհով, ով գիտի թող չասի, թող մտածեն։ Ուրեմն ոնց է մարսից բնական ճանապարհով մարսի ինչ որ կտոր եկել հասել երկիր։ Ոնց։ Ահա, մի րոպե լսում ենք, ասա։ Աստերոիդը խփել է Մարսին այնտեղից քարը եկել։ Քարը թռել է, հետո երկիրը գրավիտացիա։ Եկել ընկել է երկրի վրա։ Իսկ այս արևային քամի է։ Պրոստ արևային քամի։ Արևային քամին չի կարա դրան սպանալի։ Հա, ուրեմն ինչ եղավ։ Պարզվում է, իրոք այդպիսի ճանապարհ կա, այդպիսի մեխանիզմ կա։ Ուրեմն բնությունը ինքը հոգացել է այն մասին, որ երկիր հարցնի, մարսյան նմուշներ։ Մի ձևով ոչ մենք արել բնությունը, որ շատ փող չծախսի։ Այո։ Յա, ուրեմն երկրի վրա անկած եւ ուսումնասիրված հսկայական թվով երկնաքարերի մեջ շատ հազվադեպ, բայց պատահում են այնպիսիք, որոնց հանքանյութերը իզոտոպային բաղադրությունը եւ նրանց խորոշներում եղած գազերի քիմիական բաղադրությունը հուշում է, որ ինքը ծագումով Մարսից է։ Իսկ եթե նման ուրիշ տեղից է, նման ուրիշ, չգիտեմ, ես իմ այդ չգիտեմ, այդ չգիտենք, բայց ինքը շատ նման է Մարսան միջավայրին։ Այդտեղ արվում է ենթադրություն, որ ոնց որ թե սա Մարսից է։ Չէ, դժվար է, ինչի՞, ով կարասի։ Որովհետև Վեներան Երկրից այն կողմ։ Ինչ կապում։ Որովհետև դա ավելի մեծ է շանսերը, որ Երկրից կարա Վեներայի վրա ընկնի։ Չէ, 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 դուք դեռ մի մտածեք։ Չէ, եթե ստացավ համապատասխան հարվածեց Վեներային, Բեկորը ստացավ համապատասխան արագություն, կարա թռնի հասնի Երկրին, էլ հարցը դրանում չի։ Ինչը կխանգարի Վեներայի դեպքում, որ դա տեղի ունենա։ Մթնոլորտը, որտեղ շատ խիտ մթնոլորտա, շատ մեծ մարմին պետք է ընկնի, որ սա հաղթարի չգոլոշյանա մինչև գետին հասնելը։ Ու Բեկորը, այն Բեկորը, որ թռավ, էլի այնքան մեծ պետք է լինի, որ այդ հետ թռնելուց էլ ինքը չոչնչանա ու գահասնի ստեղ։ Ուրեմն Մարսի դեպքում շատ ավելի նոսրա մթնոլորտը, շատ ավելի։ Կա այդ խնդիրը, բայց շատ ավելի նոսրա։ Եվ տեսեք, փաստորեն պարզվել է, որ այդ հայտնաբերված երկնաքարերից արդեն շուրջ 30 հատ կան, որոնք պաշտոնապես եզրակացրել են, որ այո, դրանք Մարսից են։ 30 կտոր։ Եվ ինչպես կարող են հասնել, դուք արդեն պատկերացրեցիք հարված Մարսին, որից լիքը բեկորներ, լիքը ուղություններով թռնում են, դրանցից շատ քչերը պատահաբար պետք է այդ պահին Մարսի երկրի դիրքերը նենց էլնի եւ այդ բեկորի ուղությունն ու արագությունը նենց էլնի, որ ինքը գա հասնի երկրին, այսինքն շատ քչերն են, որ գալիս հասնում են երկիր, եւ այդ երկիր հասածներից էլ քչերն են, որ կհասնեն մակերևույթ, որտեղ երկրի մթնոլորտն է, ահա։ Այդ տեսակ ինչքան քիչ է հավանական, դրա համար շատ հազվադեպ այդպիսի երկնաքարեր են գտնվում։ Եվ ահա հետադարձի ճանապարհին գալիս ընկնում են բանին երկրի վրա եւ հայտնվում, ընդհանրապես Անտարկտիդայում ինչի է գտնվում հաճախ, որովհետեւ ձյան վրա գտնելը հեշտ է։ Ինքը միանգամից տարբերվում է այդ շրջապատի, այո։ Ահա, և քթել են, ահա այս համարանիշով AHL84001 այդ երկնաքարը, որը ի տարբերություն մնացած այդ մարսյան երկնաքարերի յուրահատուկ է։ Շատ մեծ յուրահատկություններ ունի։ Եվ ինչու՞մ են կարնում այդ յուրահատկությունները։ Երբ որ միկրոսկոպով դիտում են, նանոմասշտաբային այստեղ կառուցվածքներ են տեսնում, այս տեսակ, որոնք ինչ են հիշաստում 20-ից 200 նանոմետր չափի շերտավոր, ասենց բոժոժանման պատյաններ, ոնց որ բրնձի հատիկ, հա, եւ այդ պատյանները
այդ հենց ոնց որ որոշ երկրային միկրոօրգանիզմներ մահանալուց հետո այ տենց կարբոնատային բրածո են, տենց սպացիան են կազմում, ահա։ Բայց ով ասաց, որ այդ երկնաքարանգելը հենց նոր ու այդ միկրոօրգանիզմները բան են արել։ Դա կարող է միլիարդավոր տարիներ առաջ անցել։ Օրգանիզմները մտել են ու կարող են երկրից է կատարել։ Ապրես, ապրես։ Իսկ ո՞նց կարող են դաստուգել։ Էտա թե չի։ Երկիցա թե երկից չի։ Պետք է ասենք թե ժամանակ եղել է այդ միլիարդավոր տարիներ ժամանակ։ Այս հետո պետք է ստուգեն այդ բարձիններին, որ իմանանք երկրի։ Ուրեմն տեսեք, եթե դա բանը անգելա ու հետո այդ միկրոօրգանիզմները երկրից են թափանցել իրա ներս, ապա այդ հատիկների, այս բաների, այս կառուցվածքների քանակը ավելի շատ պետք է լինի իրա մակերևույթի մոտ։ Ու դեպի խորքը գնալուց քչանա, ճիշտ է։ Դիտվում աստեղ հակառակ պատկերը։ Ընդերքում այդ քարի ներսում ավելի շատ են, մակերևույթի մոտ ավելի քիչ։ Իսկ դա ինչից կլիներ, կլիներ նրանից, որ ինքը ընկնում է մթնոլորտում տականում է, հա, այդ դրանք այդ տակ շերտերում քարի, որը շիկացել է, վերացել են, իսկ ընդերքում մնացել են։ Այսպիսի դատողություններ անելով եզրակացրել են, որ դրանք հենց այդ նանոկառուցվածքները Մարսի վրա են առաջացել։ Եվ բացի դրանից, սա միակ բանը չի, միակ արգումենտը չի։ Ուրեմն պարզվեց, որ հենց երկնաքարի ճեղքերում են իրանք։ Այսինքն, այնտեղ այդ միկրոօրգանիզմները կարողացել են թափանցել այդ քարի ճեղքերի մեջ եւ այնտեղ ուրեմն իրանք գործել են։ Ամենամեծ միկրոօրգանիզմ Նույն ասում են 20-ից մինչև 200 նանոմետր չափի։ Հա։ Ահա, հենց այդ պատյանների շրջակայքում, հայտնաբերել են օղակաձև կառուցվածքով ածխածնային օրգանական նյութեր, միացություններ, որոնք սրաբար գոյանում են միկրոօրգանիզմների քայքայման պրոցեսում, սա եւս մի նշան, եւ ենթադրվեց, որ այդ հետքերն ու նշանները թույլ թողել են Մարսի ստորգետնյա միկրոօրգանիզմները, որոնք մահացումից ու քայքայումից հետո այտենց կարբոնատային բրածո են կազմել։ Բացի այդ, դրանցում հայտնաբերվեցին երկաթի սուլֆիդի մասնիկներ, ֆերումես 2 եւ մագնետիտի, ֆերում 3 O4, մի րոպե, ես ավարտեմ։ Ուրեմն այդ դրանց բյուրեղիկների այնպիսի շղթաներ են ուրեմն հայտնաբերել, որոնք արտադրվում են թթվածնի միջավայրում ապրող որոշ երկրային բակտերիաների կողմից եւ հայտնաբերվում են նրանց բրածոներում։ Այսինքն, մենք տեսնում ենք էլի ինչ-որ կառուցվածքներ, որոնք միկրոօրգանիզմների գործնեությանն են բնորոշ։ Եվ այս մի քանի ուրեմն բաները կենսա չափանիշները, որ մենք տեսնում ենք, համատեղված մի տեղում այդ բոլորը, շատ քիչ է դարձնում հավանականությունը, որ այդ ամեն ինչը ոչ կենսաբանական բացատրություն ունի, բայց գիտնականները բոլորը չի, որ համաձայն են կենսաբանական բացատրությանը, ասում են, որ այնուամենայնիվ չպետք է բացառել ոչ կենսաբանական մեխանիզմները։ Այսինքն, սրանք բանը կենթանի օրգանիզմներ չեն եղել, այլ սովորական հանքանյութային քիմիական այդ պրոցեսներում են ձևավորվել այդ ջրային միջավայրում։ Իսկ կարող է այն ժամանակ իրանք չեն եղել 2200 նանոմետր, չէ, երկրային բակտերիաներ չեն եղել, երբ 2200 նանոմետր ավելի փոքր են եղել, ու իրանք կարծել են մտնել ինչ-որ այդ խաղի դեպք, ու պարտադիր չի ամեն հենց բանի վրա լինել, մակերևույթի վրա լինել, կարող է մտել են հենց ընդերքը ու այնտեղ արդեն աճակերպ Այդ բջիջները հենց Մարսից գային երկի ու երկրում տենց կյանք առաջանա։
Aha, ուրեմն այդ կոչվա, այսպես կոչված պանսպերմիայի բանն է, իդեան է, որ կարող է կյանքի առաջի ծագումը արեգակնային, մեր արեգակնային համակարգում եղել է ոչ թե երկրի վրա, այլ ասենք թե Մարսի վրա կամ ուրիշ մոլորակի վրա, եւ հետո այսենց եղանակներով եկել է երկրի վրա։ Բայց դա մեծ հաշվով կյանքի ծագման խնդիրը չի փոխում։ Է երկրի վրա չի առաջացել, Մարսի վրա առաջացել։ Հարցը տեղ հիմնականում նա է, արդյոք որ գիտնականները պնդում են, որ կյանքը դա ոչ թե առարջական բան է, այլ բնության արդյունքն է, բնության օրենքների աշխատանքի արդյունքն է։ Բնական պայմաններում, օրինաչափ այդ օրենքների գործնեության պայմաններում նյութի զարգացումը բերել հանգեցրել է այդ կյանքի դրսևորումներին։ Այստեղ է, թե իստե որտեղ է առաջինը առաջացել, որտեղից որտեղ է տեղափոխվել։ Այո, հնարավոր է, դա այդքան էական չի։ Ոնց է հենց առաջին մարմինը առաջացել։ Այդ դու դենց հարց բարձացրեցիր, կյանքի ծագումը, այնքան տարբեր մոտեցումներ, վարկածներ եւ այլն կա, ու շատ հեռու ենք դեռ հենց թե կուզեմ պատճառով, որ մենք դեռ հստակ սահմանում էլ չունենք, թե ինչ բանա կյանքը, որ ասենք, ահա այս է կյանքը, իսկ նա ոչ, հայտանիշ չունենք, չափանիշ չունենք, այսինքն մենք կարող ենք ինչ-որ սահմանում տանք, հետո պարզվի, որ այդ սահմանման տակ ընկնում է մի բան, որը մենք բացահայտ կյանք չենք անվանում։ Օրինակի համար ասում ես, բազմանում է, շրջապատի նյութերից սնվում է, օգտվում է ու բազմանում է, իրատեսակը շատացնում է եւ այլն։ Հելմյատ հրդեհը նայենք, տեսնենք ինչա, ուրեմն կյանքա հրդեհը։ Շրջապատի նյութերից օգտվելով, հա, ինքը իրան կրկնում շատացնում է։ Ուրեմն կրակը կյանքա, չէ՞։ Այ տեսեք, ահա, այ տեսեք բաներ կա, որ նույնիսկ երբ որ շատ չափանիշների համակարգ ես վերցնում, էլի մեկ էլ տեսար գտնում ես մի դրսևորում, որը քու պատկերացմամբ, չգիտեմ ինչ, ինտուիտիվ պատկերացմամբ դա կյանք չի, բայց ինքն գնում է այդ սահմանման տակ, ու դու հասկանում ես, որ դերևս դու հստակ չափանիշ չունես։ Իսկ որ մենք, որ դուք ասացիք նյութի զարգացումը, հիմա այդ նշանակում ցանկացած տեղ հարինի կյանք, չէ, ի վերջո գուցե նայած պայմաններ, աստղին դերքում կարա կյանք առաջանա։ Ոչ, այն դիպի, ոչ, ոչ այն նյութերը։ Նայած ինչ ձև ենք սահմանում կյանքը, չէ։ Նյութերը շատ են քան, բայց օրինակ ցանկացած թեկուզ նայ Մարս ներկա է ժամանակվա Մարսի կամ Պլուտոնի վրա, այդ կարող լինի մի նյութ, որ համ այդ դրան դիմադրում է, համ ինքը իրան օդը, օդի փոխանակը ինչ-որ թե ուրիշ նյութ հաշվում, ու ինքը շարժում, ու ինքը կամաշար, ու իրա հենց իրան մեջի ճնշումը փոքր է, որ ինքը կարողանա նորմալ քայլի։ Դե, ասում եմ, ամեն ինչ գալու է կյանքի սահմանումից, որը շատ հլավոր բարդ փիլիսոփայական եւ գիտական հարց է։ Տեսեք, երկրի վրա հայկական լեռնաշխարհում Վան լճի հատակին հայտնաբերվել են այ հենց նույնպիսի նանո կառուցվածքներ, ինչ որ մենք այդ երկնաքարում ենք տեսնում, շատ նման իրար, եւ ստեղ էլ նայելով, նույնիսկ երկրային պայմաններում նայելով, գիտնականները ասում են, սա կամ իրոք կյանքի դրսևորում է, որ այս տեսակ նանո կառուցվածքներ են առաջացել, կամ էլ ուղղակի հեղուկ ջրում նստվածքային ինչ-որ տենց մեխանիզմներ են, որ բերում են այդ տեսակ բաների, հետքերի։ Այո, նենց որ ամեն դեպքում այս ինչ-որ այս երկնաքարում գտնվելը վկայում է կամ կյանքի, երբեմնի կյանքի մասին Մարսի վրա, կամ էլ էլի հեղուկ ջրի գործնեության։ Ուրեմն ոչ էլ կարող հենց մեր վանալ ջիսկ նար Անտարկտիդա մեր ծառով։ Եթե ենթադրում ենք, որ Մարսի վրա, եթե ենթադրում ենք, որ Մարսի վրա կյանք է պահպանվել, ինչ եք կարծում, որտեղ ման գա։ Սառույցներ։ Ահա։
Ընդեկում։ Մեկ սառույցի մեջ։ Ընդեկում, որովհետև այնտեղ ավելի այնտեղ դուրս է։ Գետահների ճեղքեր մոտով այնտեղ որ ջուրը հոսել է, կարող է իր հետ ինչ որ օրգանիզմներ պահել։ Ահա։ Ահա։ Այսինքն պետք է մանգանք տեղեր, որտեղ բնական ջրի, հեկուս բնական սառույցի բաներ կան, չէ՞, պաշարներ կան։ Այդ տակությունը ավելի շատ ներքում է, որովհետև քանի որ ներքում տակ, հա, եւ սառույց կա, ջուրը էլ կարող է լինել։ Կարող են չորտեղ ճնշման տակ նաեւ հեղուկ ջուր լինի, շատ լավ։ Բայց ինչի՞ է ներքը նաեւ նպատակահարմար գոյատևման համար։ Նաև տեզրական ճառագայթները, մասնիկները, որ գալիս են, նրանք էլ են քայքայի ճազդեցություն ունենում, մթնոլորտը նոսրա, մակերևույթը ստանում այդ հարվածները, իսկ ընդերքը պաշտպանված է։ Այդ առումով ընդերքը իրոք ավելի բան է։ Ընդերք ասելով չեմ ասում, չգիտեմ, տասնյակ կիլոմետրեր խորը, այլ կարող է դա լինի, չգիտեմ, մի մետր խորության վրա կամ թե 50 սանտիմետր։ Այդտենց էլ կարա լինի։ Բայց եթե լինի 1 մետր խորության վրա, մենք ինչ-որ ձևով գտնենք, չէ՞։ Ինչի մասնիկները ինչի են շատ նաև Մարսի մակերևույթին, այդ տեզերական ճառագայթները, իսկ հարված մասնիկները, որտեղ Մարսը ունի մաքսական դաշտ կամ ունի շատ թույլ դաշտ եւ ոչ թե գլոբալ մոլորակային դաշտ, այլ ինչ որ տեղ մնացորդներ կտրտված եւ այլն, ոնց որ լուսնի վրա են գտնում, բայց մագնիսաչափերով մարսաշուրջ ուղեցերում պտտվող սարքերով դրանք հայտնաբերել են, ուսումնասիրել են եւ տեսել են, որ ինչ որ տեղեր, հատկապես այդ հարավային կիսագնդում, որտեղ բանը ավելի խորթուբորդ եւ ծեր ռելիեֆա, այդտեղ ուրեմն հայտնաբերել են ինչ որ մագնիսական բաշխվածություններ այդ կտրտված բանը մնացորդների մաքսական դաշտի, որոնք նման են այն բաշխվածություններին, որ մենք խոսեցինք երկրի հետ կապված, երբ որ ասում ենք, թե ինչ մաքսացություն կա Ատլանտյան օվկիանոսի այդ տեկտոնական սալերի իրարից հեռանալու հետ կապված, որ լեռնաշղթա կա, չէ՞, մեջտեղը։ Այդ շղթայի նկատմամբ աջ ու ձախ սիմետրիկ բաշխված ճեղքվածներում ինչպիսի հերթագայող տարբեր մաքսական դաշտեր կան, այդ տեսակ կառուցվածքներ ավելի ինձ ոնց որ կիսաջնջված հետքերով երևում են նաև Մարսի վրա։ Գուցե ժամանակը կգա, որ կկարողանան բանանել, կկարողանան ինչ անել, դա էլ վերծանել գիտնականները եւ մաքսական անցյալի մասին Մարսի բան ստանալ։ Ինչ որ եզրակացությունների գալ։ Ուրեմն Մարսը ունի, դուք գիտեք, երկու արբանյակ։ Ֆոբոսը եւ Դեմոսը։ Որոնցից մեկը պտտվում է Մարսի շուրջը 9400 կիլոմետր հեռավորության վրա, մյուսը 23460։ Եվ Ֆոբոսը կգնի Մարսի վրա, Դեմոսը կգնա Երկուսը։ Դրանք կարտոֆիլանման տձև մարմիններ են, տեսեք Ֆոբոսը 27-22-18 կիլոմետր, իսկ Դեմոսը 15-12-10, ավելի փոքր է։ Եվ Դեմոսը մեծ մուտքը։ Եվ քանի որ տենց բան է, փոքր են, նրանք, եթե Մարսի վրա կանգնենք ու հանկարծ այդ Ֆոբոսը, ասենք, թեկուզ մեզ մոտիկը անցնի արեգակի եւ մեր արանքով, ապա խավարում չենք դիտի արեգակի, որտեւ ինքը լրիվ չի կարող ծածկել արեգակի սկավառակը։ Այսինքն կլինի այս տեսակ պատկեր, թեկուզ մեջտեղը գա, ինքը կողքերից արեգակը էլի կերևա, այսինքն դա կլինի մասնակի խավարում Ֆոբոսի ծածկելու ժամանակ։ Այ տեսեք պրոցեսը, նայում եք էկրանի վրա, ոնց է Ֆոբոսը անցնում արեգակի սկավառակի վրայով, եթե նայում ես Մարսից։ Սա նկարել է մարսագնացը Մարսի մակերևույթից։ Իսկ եթե հենց մեր մոտ կար Ֆոբոսը,
դրանցից ինչ-որ մեկը, եթե խփելու է, չեմ ասում, եթե մարսը չլինի, նրանք չեն ունենա ձգողական դաշտ, որը կձգի ու չի թողնի գնան այնտեղ, ու եթե դրանցից մեկը կանգնի երկրի վրա, իրանց չափերով, իրանք երկրի վրա ընկնի, ընկնի այն գա երկրի մեզ արբանյակ դառնա, դե երբ որ հերվից գալիս է ու արագանում է երկրի դաշտում, ատենց էլ արագանալով կհեռանա, եթե չընկնի երկրի վրա, պետք է նաև ինչ որ մեկը այդ արագանցման ժամանակ իրան կանգնացնի, դանդաղացնի, որ ինքը մնա երկու շուրջը պտտվող։ Իսկ եթե կամ հենց այդ ժամանակ լուսնի ծերերին դուր, ահա լուսինը օգնի եւ այդ բանը տեղի ունենա, այ կարող ունենա ընկերի դեմոսը, ասենք ինչ որ բան չստեղծի, դեմոսը ավելի քուչուր, հա, ահա ես իրը հետ ինչ լինի, փոփոխում դեմոսը իրար հետ, չէ, տարբերությունը մեծ է, չէ, բարձունները տարբեր է, իրար հետ ծածկեն, այդ շատ քիչ հավանական է, որ իրար հետ հայտնվեն արեգակի սկավառակի, գուցե նույնիսկ անունարա, ես որ նայենք տարածության մեջ ուղեցերը, գուցե նույնիսկ անունարա, որ տենց իրավիճակ ստեղծի, ահա այս սենց, հա, փոփոխում ինքը հենց երկրի մտնորոշը մտնի ու դուրս գա, ինքը արդեն իրարացումը կորցնի, տենց էլ կարա, օօ, այրո արգելակման տեխնոլոգիան առաջարկեց, այրո արգելակման, որոշ սարքեր տանում են մարսի շուրջը, փոխանակ վառելիք հետո ունենա, որ արգելակվի ու մնա մարսի շուրջ ուղեցիր, անենց են տանում, որ մտնի մի փոքր մթնոլորտ, արգելակվի դուս գա, հետո նորից է մտնում, արգելակվում դուսա գալիս ու ստացվում է, որ այդ երկար արձկված ուղեցիրը կամաց-կամաց կլորանում է ու ինքը հայտնվում է մարսի շուրջ ուղեցրում, առանց դրա վրա վառելիք ծախսելու, վերջում մի փոքր ծախսում է, որ մթնոլորտ մթնող մասը բարձացնի ու էլ այլևս չփոխվի ուղեցիրը, բայց ինքը ամենը մի քիչ է, այո, ահա, ուրեմն տեսեք, այ մարսի վրա դուք հիմա տեսնում եք Ֆոբոսի ստվերը նկարված տեզերքից, այս ինչքան հեռու է, որ այս ինչքան փոքր է, իհարկե փոքր է, իհարկե փոքր է, բայց ուրեմն տեսեք, հետարքին էստեղ ի՞նչն է անսովոր, Ֆոբոսը այնքան մոտ է մարսին, որ իր մի պտույտը մարսի շուրջը տեղի է ունենում 7-7 ժամում, իսկ մարսը պտտվում է իր առանցքի շուրջը 23 ժամ 40 րոպեում, ինչ ստացվեց, ստացվեց, որ ինքը ծակում է մայրամուտի արևմուտքում մարսի վրա ու մայրը մտնում արևելքում, այսինքն մարսը պտտվում է արևմուտքից արևելք ուղղությամբ, Ֆոբոսը լուսինը ո՞նց է ծակում ստեղ, արևելքում է ծակում, գնում մայրամտնում, բան չէ, իսկ նա, քանի որ ավելի արագ է պտտվում, քան մարսը, արևմուտքում է ծակում, գալիս այդ ուղությամբ, հենց օրապտույտի ուղությամբ անցնում է երկնակամարով ու մայրամտնում արևելքում, իսկ դեմոսը հակառակը, նրա պտույտը տևում է 30.3 ժամ եւ ինքը ծակում է արևելքում, մայրամտնում արևմուտքում, այդ արագ պտույտի պատճառով Ֆոբոսի, ինքը օրվա ընթացքում, մեկ մարսյան օրվա ընթացքում լսում ենք, ուրեմն երկու անգամ դիտվում է նրա ծակելը եւ երկու անգամ մայր մտնելը, եւ ստեղ տեսնում ենք, որ Ֆոբոսի վրա կան փոքր խառնարաններ, բայց դրանց հետ մեկտեղ կա մի հատ լավ մեծ խառնարան, մի հսկայական, չգիտեմ ինչ, ուժեղ իրա չափերի համատելի մեծ խառնարան, որից ինքը արյուտես, որ չի ջարդու փշուր եղել, բայց այտենց խոր փոսը առաջացել, եւ նրա վրա երևում են ինչ-որ ակոսներ, այսենց ոնց որ թե նես տպարություն է, որ հարվածից ինքը սենց ճակճկել է, սենց կնճիրներ են առաջացել, գուցե հարվածային ալիքներ են անցել եւ այլն, բայց երբ որ մանրամասն նայում ես, կոնկրետ իմ տպավորությունը այնպիսին է, որ իր վրայով գլորվել են ավելի թեթև փոքր մարմիններ, ինչ եմ ասում գլորվել են, որտեվ Ֆոբոսը ինքը շատ թույլ զգողություն ունի, ինքը փոքր է, եւ ինչ որ մի մարմին, եթե սենց բան անես, նետես վրան, ինքը երկար ժամանակ գլորվելով, թրվռալով գնալու է ու սենց ակոսներ առաջացնելու, խառնարանների, փոքր խառնարանների շարքեր առաջացնելու, այ գուցե այդպիսի հետքեր են դրանք Մարս Ֆոբոսի վրա, որ հա այս է, այս մեծ խառնարանն է, սա է, ստեղ է երևում, հա,
Aha, asa. Այդ քանի որ այդ մեծ խառնարանա, չէ՞ կարող այ հենց Ֆոբոսի չափով մի հատ ինչ որ նման աստերոիդ խփել է եւ այդ դրա օգնությամբ էլ Մարսի մոտ է հայտնվել, որ չի Հա, որ չի գնացել։ Ֆոբոսը երկար իսկ Դեմոսը մնացել է Մարսի մոտ երկար ժամանակ ու ինքեն սպահել է որ Ֆոբոսը չգնա չկորին միշտ։ Օ, Ֆոբոսն է Դեմոսին պահե։ Ա, Ֆոբոսը թույլ է Դեմոսին պահելու։ Ֆոբոսին պահել։ Հա, Դեմոսն է պահել, բա Դեմոսին ով է պահել։ Այսինքն, երբ որ իրանք կառուցվածքը ամեն ինչը նայում են, տպավորությունը այնպեսին է, ոնց որ իրանք չեն առաջացել Մարսի հետ միասին, այլ ուրիշ տեղից ծագում ունեն, ու այդ դեպքում ասում են, ուրեմն ինչ որ մեխանիզմ է գործել, որ սրանք եկել բռնվել են Մարսի այդ բանում, տեսնում եք Դեմոսը ավելի փոքր, Մարսի գրավիտացիոն դաշտում ինչ որ գերվել են եւ դարձել են իր արբանյակները։ Կարո՞ղ է այս այն նրանից է եղել, որ կարող իրանք ավելի փոքր են եղել եւ այդ ժամանակ ավելի թույլա եղել Մարսի ձգողությունը խփվել։ Չէ, այն ժամանակ չէր կարող ավելի թույլ լինել, կարող էր ավելի շատ լինել։ Այս մի քիչ Դեմոսը իրար կպած լինի աստերոիդը կբրթեր դեպի Մարս։ Այ դժվար է։ Գիտեք ինչ, սա արդեն կոչվում է սցենարական աստղագիտություն։ Աստղագետները կարան հորինեն լիքը մեխանիզմներ։ Ամեն ինչ կարան հորինեն, բայց այդ սաղից ոչ մեկը ճիշտ չլինի։ Դրամար այդ դա մի քիչ լուրջ չի, այդ տենց կարող է, բայց մեկը պետք է հիմնավորումները գտնեն այդ բոլոր կարողաների։ Եթե կարող այա, պետք է 100%-ով իմանա։ Այնքան մոտ է Մարս Ֆոբոսը բանին, Մարսին, որ եթե Մարսի ինքը անցնում է գլխավերևով, ոնց որ ասած, այդ դեպի Ֆոբոսը եղած կիսագնդի ոչ թե 100%-ից դու կարաս իրան տեսնես, այլ ընդամենը 64%-ից։ Հա, այսինքն դու ունես Մարսը, ստեղ ունես Ֆոբոսը, ինքը մոտիկա, եւ այսպես որ շոշափող տանես, ապա այդ տիրույթը կլինի իր կիսագնդի 64%-ով, այն տիրույթը, որտեղից կարաս կանգնես ու տեսնես այդ պահին այդ Ֆոբոսին, այդ պատճառով 64%-ը։ Եվ ամբողջ հարցը նա է, որ ստեղ նախ երկու արբանյակներն էլ մակընթացային ուժերի պատճառով, ոնց որ լուսնի դեպքում, լուսնի նման ուղվել են դեպի իրանց մոլորակը, համաժամ են պտտվում, այսինքն իրանց առանցքի շուրջի պտույտը եւ Մարսի շուրջի պտույտը նույն պարբերություն ունեն, ու իրանք երկուսն էլ անթատ Մարսին նայում են նույն կողմով։ Մարսից դու կարաս տեսնես միշտ Ֆոբոսի նույն կողմը։ Ես մի պահ ինձ բռնացրեցի այդ սխալի վրա, որտեղ տարբեր ժամանակներում այդ արեգակի մասնակի խավարումը նկարել են, ու ինձ մի պա ասեցի, բայց խի այն անգամ էլ էր այս տեսքի Ֆոբոսը, որ նկարել են խավարումը արեգակի սկավառակի վրա, այս անգամ էլ, մոռանալով, որ ինքը համաժամ է պտտվում, ինքը անդադ նույն կողմով է ուղված ու նույն ձևով է երևալու Մարսին։ Ես ասեցիք, որ նույն նկարն են ուղղակի։ Չէ, իսկ Ֆոբոս կամ Դեմոսի վրա չացել են ինչ-որ ապարը։ Փորձել են, բայց չի հաջողվել։ Ընդ որում այդ իջնող ապարատներից մի երկուսը նախագծող եղել է հայ, որ պիտի իջնեին Մարսի վրա եւ հետազոտություններ անեն։ Ալեքսանդր Քեմուրջյանը, ասա։ Ֆոբոսին քա չափը ավելի փոքր է։ Չէ, Ֆոբոսը ավելի փոքր է։ Դեմոսն ավելի փոքր է։ Դեմոսը ավելի փոքր է։ Ահա։ Այդտեղ 10-15 եւ որ մեջ չէ, այդտեղ մի բան կար լինել, որ մարտիկի չասնեն Ֆոբոսի վրա, Ֆոբոսը ընկներ Մարսի վրա։ Հիմա ես դրա մասին եմ ուզում արդեն ասեմ։ Տեսեք ինչ հատ եղ ունենում։ Բացի այդ համաժամ պտույտից, նաև հիշում եք լուսնին ինչ էի ասում։ Ասում էի, որ լուսինը աշճանաբար հեռանում է երկրից, ինչի պատճառով, որտեվ երբ որ ունենք երկիրը, ունենք լուսինը, լուսինը պտտվում է բանի շուրջը, ա երկրի շուրջը, երկիրը պտտվում է իր առանցքի շուրջը։ Երկիրը ավելի արագ է պտտվում, քան լուսինը, եւ իր այդ
մակընթացային սապատը մինչև ինքը բարձանում իջնում է, բարձանում հաստում է մաքսիմալ բարձրության, այս ուղղությունը լուսնի նկատմամբ անկյուն է կազմում, ինքը առաջ անգնում է սապատը, եւ այս առաջ ընկած սապատը լուսնին, քանի որ ինքը մոտիկ է լուսնին, ավելի ուժեղ է ձգում, քան թե այսա այս կողմ, երկուսն էլ ունեն բաղադրիչ լուսնի ուղեցրի ուղղությամբ, բայց սա ունի ավելի մեծ բաղադրիչ այս ուժը, քան սա, արդյունքում ստացվում է արդյունարար ուժը ուղղված է լուսնի շարժման ուղղությամբ և բրդում է լուսնին տանի ավելի բարձր ուղեցրի։ Իսկ Մարսի դեպքում, Ֆոբոսի դեպքում, լումա հակառակը, որտեվ նա առաջ է անգնում բանից, նա ընդհակառակը Մարսից, ահա այս Մարսի մակընթացային սապատը, բայց Ֆոբոսը դրանից առաջ է անգնում, Մարսը ավելի դանդաղ է պտտվում, արդեն ստեղ ստացվում է հակառակ պատկերը, այս ուժը ստացվում է ավելի մեծ, այս ուժը սրան ուղղությամբ ավելի փոքր, այս բաղադրիչը ստացվում է փոքր, այս բաղադրիչը ստացվում է մեծ, արդյունքում իրան ոնց որ անթատ արգելակես, իրա շարժմանը, քանի որ ինքը այս ուղղությամբ է պտտվում, ոնց որ անթատ իրան արգելակես, ինքը աստիճանաբար իջնում է, և մոտավորապես 100 տարում, 100 տարում, 2 մետրով ինքը մոտենում է Մարսին, 50 միլիոն տարում, 50 միլիոն տարում ինքը ըստ գնահատականների պիտի ընգնի Մարսի վրա կամ այնքան մոտենա Մարսին, որ այդ մակընթացային ձգվածությունը արդեն չդիմանա իր ապարների նյութը, նրա ամրությունը, ու ինքը ֆրագմենտացիա լինի, բաժանվի կտորների, Մարսի շուրջ առաջանա ինչ, օղակ, հայ, բայց այնալի ասում, ես տեսել եմ ու լսել եմ, որ մոտ 40-ից 50 միլիոն տարի հետո Մարսը կունենա օղակներ, այո, ահա, Մարսի միջին խտությունը 3.9 գրամ է սանտիմետր խորանարդում, Ֆոբոսին ու Դեյմոսինը 2 անգամ փոքր, այստեղից են ենթադրում, բայց դա այդքան էլ ճիշտ չի տենց գուցե մտածելը, որ բան են, իրանք այլ տեղից են, նախ ենթադրում են, որ այնտեղ սառույցներ կան, դրա համար է իր խտությունը փոքր, եւ դիտվել է օրինակ Ֆոբոսի մակերևույթից գազային թույլ հոս գրանցվել է, այսինքն ինչ որ շերտ սառույցի սուբլիմացվել է, գազերը անջատվել են ու դիտվել է դա, ահա, հիմա այսինքն ինքը կարա լինի բաղկացած սառույցների եւ մուկ ապարների խառնուրդից, ընդհանրապես Մարսի եւ Յուպիտերի այդքան հեռվից որ գա, գիտես ինչ արագությամբ, մի քանի միլիարդավոր տարիներ, ուրեմն եւ Մարսի լավ չհասկացա ինչ իմաստն է հարցը, մի րոպե, հա, ասել ենք որ մի հատիկ մարմին լինի, հա, հա, որ իր մեջ կուտակի, բաժանի տարբեր մասերի թեթևները գնան այն կողմ, ծառերը ավելի մոտի, բայց աստերոիդները այդքան էլ թեթև չեն, միած մեջ օբլակաորտի մեջ հենց լիքն են աստերոիդները, որ չէ, այդ թեթև ծանրը այն մակարդակի վրա գործում, երբ որ նյութն է պարզապես ցրված և լույսի ճնշումն է աշխատում, երբ որ մարմինը արդեն որպես մոլորակ կամ երկնաքար ձևավորվել է, լույսի ճնշումը արդեն մեծ գործոն չի, ինքը չի կարա թեթև երկնաքարին հեռու տանի ծանրերին թողի մոտիկ, այդ դեպքում էլ արեգակենց կշիռը, արեգակի ձգողական դաշտը կլինի, որ իրան ավելի մոտիկ կքաշի, չէ, տենց չի, այդ արդեն կախված է ձգողությունից, այդ հեռավորության վրա եւ իր արագությունից, եթե արագությունը որ բավարար է, որ ինքը մնա տեղ, ինքը կմնա տեղ անկախ նրանից, ինքը ծանրա թե թեթև, այդ է խնդիրը, ուրեմն տեսեք այս բանը, պատկերացումը բանա, բերում է նրան, որ ինչ որ կառուցվածքով ոնց որ ուրիշ են, նյութով ուրիշ են,
Եվ նաև ենթադրում են, որ ինչ որ ուրիշ տեղից եկել են, բայց ինչ որ գործոններով Մարսի մոտ բռնվել են, արգելակվել են ու դարել են Մարսի բան, արբանյակ։ Գուցե եւ սխալ են ասում, բայց այդ դեպքում մի դժվար է բացատրել, թե ինչ հա տեղի ունեցել, որ Ֆոբոսը այդտենց պատտվում է Մարսի ցարակ, որտեվ եթե դա առաջացել է մի հատ նախամոլորակային ամպում, այդտեղ կենտրոնական տիրույթը բանն է, Մարսն է առաջացել, շուրջ եղած նյութից առաջացել է արբանյակը, ապա այդ արբանյակը պետք է լիներ պարզա Մարսից ավելի դանդաղ պտտվող, ոնց է ստացվել ավելի արագ պտտվող։ Այսինքն հանելուկներ կան Մարսի ու Ֆոբոսի առաջացման հետ կապված։ Ասա, ասա, այն։ Էտա, Էսկոմ, էսկոմը նկարի, որ երևա։ Պատկերացնենք, որ սա օրտի անդն է, իսկ այստեղ Մարսը Յուպիտերը է։ Այ իր նրանց միջև էլ կա, չէ՞, աստերոիդների գոտի։ Եվ միլիարդավոր տարիներ, 3-2 միլիարդ տարի առաջ, որ այստեղից գայթ, այդ երկուսը չէր կարող այստեղից հայտնել։ Այո, կարող։ Խփել երկար։ Դո հենց թեկուս։ Դո հենց թեկուս տեղի մարմինները իրար մոտով անցնելուց կարան այնպես խոտորվեն, որ գան դեպի Մարս, օրինակի համար։ Պարտադիր չէ օրտից, օրտի անդից։ Բայց այստեղ ավելի շատ են սառցե մարմինները։ Դե էդի նախ դա ենթադրական է, դա դեռ ոչ դիտողական ապացույց չունի օրտի ամպը։ Բայց հիմա բացառությամբ անուղակի ապացույցներ, այսպես ասած, եւ հիմա սա ասեք թե եկավ, երբ որ ինքը ասես գալիս է հերվից ու մոտենում է Մարսին, ինքը պետք է նույն ձևով էլ հեռանա։ Բայց ուրեմն ստեղ ինչ որ բան պետք է իրան արգելակենք, որ ինքը սկսի Մարսի շուրջը պտտվել։ Դրա համար եմ էլի ասում, որ այստեղ։ Այ եթե դա տեղի ունենում օրինակ Յուպիտերի շուրջը, որը լիքը արբանյակներ ունի, այդ բիլիարդի մեջ կարող է տենց բան ստացվի, որ սրա մոտանա, նրա մոտենա, արգելակվի ու մնա Յուպիտերի շուրջը։ Այստեղ մի քիչ դժվար է պատկերացնել, ոնց է դա ստացվել։ Դրա համար եմ ասում, օրտի անից, որ եթե այստեղ գա շատ խփել եւ այստեղ արդեն ավելի թույլով մնար այստեղ։ Դե հավանականությունը, որ այդ պահին ստեղ մի հատ էլ ուրիշ դերակատարներ կլնեին, ուղղակի չգիտեմ, կարող է Մարսի վաղ անցյալում եղել է, չեմ ասում։ Ասա։ Այդ է ես։ Ահա։ Գիտնականները հերթով հերթ կանգնեցին իրանց հիպոթեզները ներկայացնելու։ Յուպիտեր ստեղ չլիներ։ Ահա։ Յուպիտերը ավելի հեռու լի։ Յուպիտերը ոնց որ ուրիշ օբլակա օրտը ոնց որ ստեղից ավելի մեծ հավանականություն կա, որ մեջտեղից կգա։ Ձգվածությունը ավելի մեծ է։ Ավելի մեծ հավանականությունն է, որ սենց կգա։ Իսկ ստեղ Սատուրնա իր այդտեղ չի է, ինքը պտտվում է, դուք մի մոռացեք, ինքը արևի շուրջը պտտվում է, այն պահին, երբ որ իր ասած մարմինը ստեղից գալիս է ստեղ, այդ ժամանակ կարող է այս արանքը սկի Յուպիտերը այն կողմն է, այս կողմը չի։ Որ իր ասած լինի, պիտի այնպես լինի, որ այս բոլոր մոլորակները լինեն ուրիշ տեղ։ Այո, դեռ կարա լինի։ Յուպիտերը միտեղ ստեղ։ Սատուրնը միտեղ։ Դա որ Յուպիտերը կատունի, որ Յուպիտերը պրոցեսում դրական դեպք է կատարում։ Յուպիտերը միտերը իր մեջ են որ պաշտպանում է։ Ինչ արեցի դրականը։ Պաշտպանում է, էլի վերցնում է այդ աստերոիդները, որ մոտ է։ Ամոթը դա։ Ուրեմն տեսեք, Յուպիտերը կարող է այդ դրական դեր ունենա, կարող է բացական, նայած ոնց հանդիպեցին։ Յուպիտերը նաև Յուպիտերը նաև երկրի վրա է ուղարկում աստերոիդները։ Ասում են, որ շատ պաշտպանում է, նաև շատ շփրտում է մեր վրա։ Այո, այո։ Լավ։ Ասա, ինչ էիր հարցնում նա։ Այս ասում է, որ եթե ասա։ Եթե այդ Ֆոբոսը դեմոսը այս հետաքրքրով եկել։ Այսինքն շատ շատ երկար ժամանակով եկել։ Անգամ բոլոր այս ստեղ քանի մոլորակ կա։ Սատուրնը, Ուրանը, Նեպտունը, ահա։ 4 մոլորակները հնարավոր չի, որ ոչ մեկն էլ այս հետագծի վրա ոչ մի ազդեցություն չունենա։ Չէ, կարային, կարային։ Կարային, բանալ կա, գոտի էլ կա։ Կարային, կարային, սկզբունքորեն կարային, դա չի բացառվում, բան չի։ Դրանց մասնակցությունը երկու ձևով էլ կարող լինի, դրական, բացական եւ այլն, բայց կարեւորը նա է, որ նույնիսկ եթե իրանք մասնակցեն, մեկա Մարսի Յուպիտերից
անցնելուց հետո, երբ որ գա հասնի Մարս, իրան ստեղ Մարսի մոտ պետք է արգելակել, որը բանա, չգիտես ոնց ոնց է տեղի ունենում։ Նայես մենք ասում ենք, որ Մարսի ձգողականությունը թույլ է։ Արեսկուն որ երևում։ Դրա համար արգելակ, եթե ստենց գա, ինքը ուղղակի Մարսին կհպվի, եթե ուրիշ կողմով գա, Մարսը կարող է իրաց ուղղություն ուղղակի թեքի։ Այո, ուղղությունը թեքի։ Այո։ Լավ։ Ուրեմն այսքան հետարքիր ինֆորմացիա ստացանք Մարսի մասին, նորություններ իմացանք։ Հաջորդ մեր թեման ինչն է։ Ճուպիտեր։ Ոչ։ Աստերոիդների գոտին։ Այո։ Այո։ Գորած մոլորակի գաղտնիքը։ Բացական մոլորակի գաղտնիքը մյուս դասին, այդ թեման կուսումնասիրենք։ Եղավ։